Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, մինչ Facebook-ը զբաղված է ուրեմն քննարկելով Միշիկի դուբլ 2 ուրեմն սերիայի բանասերիան, մենք այսօր կզբաղվենք ավելի հետաքրքիր ու ավելի գեղեցիկ ուրեմն զբաղմունքով, ավելի կարևոր, ավելի արդիական, քան Միշիկի ուրեմն կուխնյայից արած բամբասանքները։ Իսկ դրա մասին մենք հենց կխոսանք ուրբաթորը։ Հիմա քաղաքական թեմա չի, հոգևոր թեմա է, գիտեմ, որ շատեր անհամբեր սպասում են շարունակությանը, այսօր իրոք շատ հետաքրքիր բացահայտումներ են լինելու, եւ եկեք ուրեմն առանց ժամանակ կորցնելու անցնենք այն ուրեմն թեմայի քննարկմանը, որի մասին այսքան սպասում ենք։ Անցած անգամ հիշում եք, հայտնություն ուրեմն 16-րդ գլուխը վերջացրեցինք ու կանգնեցինք այդտեղ։ Ասացինք, որ 17-րդ գլխի մասին խոսանք հետո, որը եւ Բաբելոնի կործանման ու Բաբելոնի մասին է։ Իմիջայլոց ասեմ, շատ հետաքրքիր լսեք այս թեման, ճանաչեք Բաբելոնին, քանի որ Երեմիայի մեջ ասվում է, որ Բաբելոնի դեմ կռվելու են նաեւ հայերը, ոչ թե նաեւ, այլ իրանք են կռվելու։ Ուրեմն ուշադիր եղեք, սա նաեւ մեզ է վերաբերվում եւ պարտադիր է, որ մենք գոնե ճանաչենք այն թշնամու դեմ կռվելու ենք, քանի որ Աստվածաշունչը խոսում է Բաբելոնի մասին, Բաբելոնի կործանման մասին եւ որ հայերը մեծ դեր ունեն։ Մի զանգ եք խնդրում եմ եւ մենք պետքա ուրեմն այդտեղ մեր դերակատարությունը ունենանք։ Հիմա միջև անցնելը Բաբելոնի մասին ինչ ասում հայտնություն է, եկեք մի հատ հասկանանք առաջին հերթին, թե ով է ինչ է իրանց ներկայացնում Բաբելոնը։ Նախ բոլորը կարծում են, թե Բաբելոնը Բաբելոն երկրի մասին է, որը գոյություն ունեցել Իրաքի սահմաններում, սակայն դա այդպես չի։ Բաբելոն երկիրը այո, մինչև հիմա գտնվում է ուրեմն Իրաքի տարածքում, հիմա Իրաք է այն կոչվում, ժամանակին Բաբելոնն է եղել։ Բայց հայտնության մեջ Բաբելոնի մասին դա տարածքի մասին չէ խոսքը։ Բոլորն այսօր աստվածաբանները, տարբեր ուրեմն եւ առաքելական, եւ ավետարանչական, կաթոլիկները, ուղղափառները եւ այլն, բոլորն էլ պնդում են, որ Բաբելոն երկրի մասին չի խոսքը, այլ Բաբելոն քաղաքի, որը սուրբ քաղաք է, եւ ենթադրություններ կան ու տարբեր ենթադրություններ, ասում են, որ դա Հռոմն է, մեկն ասում է, որ դա Նյու Յորքն է, մեկն ասում է, որ դա Մոսկվան է, եւ տարբեր ուրեմն մեկնաբանություն են արվում։ Ես հանդիպել եմ բոլորին, կարդացել եմ, ծանոթացել եմ բոլորի հետ, սակայն ինձ ավելի հավաստի է թվում այն ուրեմն տեսակետը, որ Բաբելոնը, ժամանակակից Բաբելոնը, որի մասին խոսում է հայտնությունը, դա Մեկկա քաղաքն է Սաուդ Արաբիայում, որը մուսուլմանների ուրեմն կենտրոնն է։ Ինչի համար եմ ես այդպես կարծում, եկեք մի հատ քննարկենք ու պատմությունից, Աստվածաշնչից մեջբերումներ կատարելով հասկանանք, իրոք Աստվածաշունչը խոսում է այդ քաղաքի մասին, թե Հռոմի ամեն դեպքում, Նյու Յորքի, Մոսկվայի եւ այլն։ Նախ առաջին մենք հասկացանք, որ Բաբելոնը տարածքի մասին չի խոսքը, այլ Բաբելոնը խոսում է ուրեմն այդ մշակույթի մասին, որով որ ապրել է Բաբելոնը, եւ հին ժամանակներում ուրեմն պետք է նաեւ ապրի այս Բաբելոն Պորնիկ քաղաքը։ Իսկ ինչ արե Բաբելոնը այն ժամանակ։ Բաբելոնը ուրեմն Աստված, ասեմ, Նաբուգանդոսոր մոռացա այդ Նաբուկադնեզար, օքեյ։ Նաբուկադնեզար թագավորը Բաբելոնի, ուրեմն Նեմրութի արձանն կանգնեցնում եւ ասում է, որ բոլորը պետք է պաշտեն, Աստվածաշնչի Դանիելի գրքից մենք դա գիտենք, որ պետք է երբ որ լսեն երաժշտության ձայն, երեսնի վայր ընկնեն գետնին եւ պաշտեն իր ուրեմն Նեմրութ Աստծո ուրեմն թագավորին, իսկ ով չպաշտի, նրան գլխատելու էին։ Այսպիսի կուլտուրա ուներ Բաբելոնը։ Մենք հիմա կհասկանանք, թե որ երկիրն է նման կուլտուրա ունի միջև այսօր եւ նման ձևով է վարվում։ Բնականաբար ես խոսում եմ ուրեմն մուսուլմանների մասին։ Այսօր էլ երբ որ իրանք, ինչպես գիտեք, երաժշտությունը հնչում է, իրանք երեսնի վայր ընկնում են գետնին եւ սկսում են պաշտել իրենց ուրեմն այդ արձանին, հա, այդ ձեռակերտ ինչ որ բանա, յաշիկի պես, եւ Քաբաստոնա կոչվում։ Եվ ուրեմն իսկ ով չի ենթարկվում, նրանք բնականաբար գլխատում են։ Մենք այսօր շատ դեպքեր ենք տեսել կատարվել են, որ եւ Օսմանյան կայսրության ժամանակ հայերին են այդպես արել, գյավուր ասելով, եւ ուրեմն տարբեր ժամանակներում քրիստոնյաներին են արել, հրեաներին են այդպես արել եւ միջև հիմա նույնիսկ Սիրիայում ուրեմն նրանք հենց այդպես գլխատելով սպանում են նաեւ շատ քրիստոնյաների։ Հիմա եկեք հասկանանք, էլի, այս որտեղից է եկել այս ուրեմն տրադիցիան Բաբելոնի, որտեղից է ամեն ինչ սկսվել։
Բաբելոնի աշտարակը երբ որ կառուցելուց են եղել բոլոր ժողովուրդները, նրանց մեջ երկու ուրեմն աստվածներ են եղել՝ Նեմրոդն ու Սամիրամիսը։ Եվ այս երբ որ Բաբելոնի աշտարակի կանգնեցրել է այդ աշտարակի կառուցումը Աստված, նրանք ցրվել են տարբեր տեղերով ու զարմանալիորեն բոլորն էլ պաշտել են երկու աստվածների։ Միշտ բոլոր կուլտուրաների մոտ, բոլոր այդ երկրների մոտ երկու աստվածներ են, ուրեմն անընդհատ խոսել։ Պատմական փաստերից մենք գիտենք, որ այդ աստվածների անունները ովքեր են։ Ուրեմն Եգիպտոսում Նեմրոդն ու Սամիրամիսը դարձել են Օսիրիս եւ Այսիս, Ասորեստանում նրանք Ասուրն ու Իշտարն էին, Բաբելոնում նրանք Բելն ու Բելեթը, Պարսկաստանում Միրանն ու Անահիտը, Հունաստանում Հելիոսն ու Արտեմիսը եւ իհարկե Հռոմի կայսրության ժամանակ Ապոլոն ու Դայանան։ Ուրեմն մենք միշտ տեսնում ենք, որ սրանք երկու հոգի են, երկուսով են գալիս եւ ոչ միայն սա է նմանություն այս բոլոր կրոնների, այլ նաև որ նրանք բոլորը իրենց գլխին ունեն լուսին եւ աստղ ուրեմն այսպիսի հասկացողություն։ Իսկ մենք գիտենք, որ բաբելոնցիք ուրեմն պաշտել են լուսնին, աստղին եւ արևին։ Եվ զարմանալի է, որ մուսուլմաններն էլ այսօր արևի հետ է կապված իրենց պաշտամունքը, արևի տարբեր ժամերին, տարբեր ստվերի ժամանակ իրանք տարբեր պաշտամունք են անում։ Այսինքն նրանց կուլտուրաները Բաբելոնի հետ նման են, նույնն են։ Իսկ հիմա տեսենք այդ աստվածներից մի քանիսի նկարների ես ինտերնետից հանել եմ, որպեսզի տեսնենք ինչի մասն է խոսքը։ Ուրեմն սա Եգիպտոսի Այսիս ուրեմն աստվածուհին է։ Ահա, տեսնում եք, սա լուսինն ու աստղը։ Մենք գիտենք, որ մոլորակը աստղ է, հա, մենք արդեն հասկանում ենք ինչի մասն է խոսքը։ Սա Բելն է, էլի տեսնում եք կոտոշները լուսնի ձևով եւ մեջտեղը աստղը։ Սա ուրեմն Դայանան է, նայեք գլխի ուրեմն բանը, լուսինը հռոմեական։ Եվ սա ուրեմն Արտեմիսն է, չէ, բանը, հա, Արտեմիսն է Հունաստանի։ Էլի տեսնում եք գլխի ուրեմն աստղը, բանը, լուսինը։ Այստեղից հասկացանք, որ կուլտուրաներով ոնց որ թե այս նույն աստվածները, որ հնուց եկել են Բաբելոնից, եկել են հասել են միջև մեր ժամանակները եւ ինչպես են հասել։ Ուրեմն երբ որ Մուհամեդը մեկը քաղաքի տեղը եկել է Դայանայի worship-ի տեղն ա եղել հին հունական կայսրությունից հետո, ինչպես գիտեք, այն ժամանակ հռոմեացիներն էին, չէ, իշխում այդ տարածքում, Իսրայել, Արաբիա եւ այլն այդ տարածքները բան, եւ երբ որ բանը Մուհամեդը գնում է մտնում է Դայանայի երկրպագության կենտրոնն ա եղել այդտեղ։ Հետո երբ որ ինքը սկսում է զարգանալ, մուսուլմանության ուրեմն կրոնն է ստեղծվում, ինքը քանդում է այդ քաղաքը եւ ամեն ինչ ավերում է, ստեղծում է մեկը քաղաքը, սակայն մի բան չի վերացնում եւ դա Դայանայի քարն է, որը Քաբաստոնն է, միջև այսօր պաշտամունքի է ենթարկվում ուրեմն բանում մուսուլմանների մոտ։ Ահա այս քարի մասին է խոսքը, ես հիմա ձեզ ցույց տամ այս քարի մասին, սա աստերոիդ է, աստերոիդի մի մաս է, որը այն ժամանակ ուրեմն պաշտել են ուրեմն Դիանայի ժամանակով, ասել են Դիանայի քարն է ու պաշտել են, հիմա էլ այդ Քաբաստոնի վրա դրած այդ քարն է, որ հիմա մուսուլմանները պաշտում են։ Այսինքն, այս հին աստվածների, չաստվածների, հա, այս կերպարը, որ եղել է Բաբելոնից, տարբեր անուններով, Եգիպտոսով, հռոմեական կայսրությունով եկել հասել է մեր ժամանակները, այդ նույն աստվածը Դայանան, այսինքն հիմա էլ իր քարի միջոցով պաշտամունքի է ենթարկվում մուսուլմանների կողմից, քանի որ նրա քարը միջև հիմա երկրպագության ուրեմն այսպես ասած սիմվոլ է իրանց համար։ Հիմա եկեք կարդանք, տեսնենք ինչ ա լինում Բաբելոնի հետ եւ ինչ Աստվածաշունչը ասում է Բաբելոնի մասին։ Քանի որ մենք այդտեղ ավելի մեծ ուրեմն ապացույցներ կան, որի մասին պետք է մեր ուշադրությունը գրավենք։ Չլինի ես եմ ասում, չլինի պատմությունն ասում, տեսնենք ինչ ասում Աստվածաշունչը։ Մենք կարդում ենք Հայտնություն 17-րդ գլխից սկսած։ Եվ եկավ մեկը 7 երեշտակներից, որոնք 7 սկավառակներ ունեին, խոսեց ինձ հետ եւ ասաց. Էսի Հովանես առաքյալն է պատմում, ինչպես գիտեք, նա տեսնում է տեսիլքը աշխարհի վերջի մասին, որը մեր ժամանակներն են, ուշադիր լսեք։ Եվ ասաց. «Եկ այստեղ եւ ես քեզ ցույց պիտի տամ դատաստանը այն մեծ պոռնիկի կներեկատացանս, այդպես է գրված, որ նստում է շատ ջրերի վրա, ուրեմն նստում է շատ ջրերի վրա, ուշադիր եղեք, նրա հետ պոռնկություն արեցին երկրի թագավորները եւ պոռնկության գինուց հարբեցին երկրի բնակիչները»։ Հիմա հասկանանք ինչի մասն է խոսքը։ Սաուդ Արաբիան աշխարհին հայտնի է որպես նավթի, ուրեմն բանանող, հա, նավթ արտահանող երկիր։ Ամբողջ աշխարհի նավթը ինքն արտահանում ու դրանով հարստանում է։ Քանի որ ինքը անապատում է, այնտեղ շատ քիչ բաներ կան, ամեն ինչ ներկրվում է Սաուդ Արաբիա, ինչի հաշվին է ներկրվում, ուրեմն փոխանակում է արվում
նավթի հետ այդ բոլոր բարիքները եւ հետեւաբար Սաուդ Արաբիան բավականին դիպլոմատիկ հարաբերություն ունի աշխարհի բոլոր երկրների հետ եւ ահա այստեղ այդ գինին որ խոսվում է հենց այդ նավթն է եւ նրա հետ որ բոլոր երկրները բանը ունեն դիպլոմատիկ հարաբերություններ ունեն նավթի համար եւ ահա այստեղ դրա մասին է նկարագրում ուրեմն հրեշտակը եւ հրեշտակը ասաց տարավ ինձ անապատ հոգով հիշեք ուրեմն անապատում այս քաղաքը այստեղ շատերը ասում են շատ աստվածաբաններ ասում են հա բայց դա հոգևորի մասին է խոսքը չէ որ ասում են հոգով տարավ անապատ այո հայտնության մեջ ասում են հոգով տարավ անապատ սակայն տարբեր այլ մարգարեությունների մեջ երբ որ նկարագրվում է Բաբելոնը նկարագրվում է որպես քաղաք անապատում ինչպես օրինակ Դանիելի մեջ ինչպես օրինակ Երեմիայի մեջ մենք հիմա կկարդանք եւ կտեսնենք որ սա հոգու մասին չի խոսքը այլ հենց Հովանեսին հոգով տարավ բայց քաղաքը անապատում է Եվ ես տեսա մի կին, որ նստել էր մի կարմիր գազանի վրա, որի մարմինը ծածկված էր հայհոյալից գրություններով։ Եվ այն գազանը, որին տեսա, ուներ 7 գլուխ եւ 10 եղջյուր։ Մենք հասկացանք այդ գազանի մասին անցած վիդեոյի մասին խոսել ենք, գիտենք ով է այս գազանը, այսինքն այս կինը դրա վրա էր նստած, ուրեմն իրանք շատ խիստ իրար հետ կապված են։ Եվ այդ գազանը որ տեսա ուներ 7 գլուխ եւ 10 եղջյուր կինը հագել էր ծիրանի կարմիր հագուստ եւ զարդարված էր ոսկեով մարգարիտով եւ թանկագին քարերով նաեւ ձեռքին բռնել էր ոսկե բաժակ որ լի էր իր գարշելի անմաքուր պոռնկությամբ այստեղ շատ ուրեմն մասնագետներ ասում են որ խոսքը Հռոմի պապի մասին է եւ ուրեմն կաթոլիկների մասին է քանի որ իրանք են հագնում կարմիր ուրեմն բեհեզ եւ այլն սակայն դա շատ այսպես ասած միամիտ ենթադրություն է, որովհետև ոչ միայն այսօր այնտեղ են հագնում կարմիր, այլ նաև շատ հարուստ երկրներում կարմիրը համարվում է ուրեմն էլեգանտ, ինչ որ sense Գույն եւ բացի այդ հին ժամանակներում էլ կարմիր հագել են ուրեմն հատուկ արքաները, կառավարական ծագում ունեցողները եւ այլն դրա համար էլ ուրեմն այստեղ նկարագրվում է որ ինքը հարուստ է, ինքը պատիվ ունի, ինքը ուրեմն Վանեցյանի պես պատիվ չունի, պատիվ հարգված եւ այլն եւ դրա համար իրան նկարագրում է որ ոսկի մարգարիտներով զարդարված, ուրեմն կարմիր հագած եւ այլն, այսինքն ինքը ինչ որ սոցիալական այդ մակարդակի վրա տեղ ունի, այսինքն հարգված է։ Ահա Եվ նրա ճակատին կար գրված խորթավոր մի անուն մեծ Բաբելոնի մայր երկրի պոռնիկների եւ գարշելիների։ Այստեղ հետաքրքիր մի բառի վրա եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Ինչ ասում։ Կար խորթավոր մի անուն, խորթավոր, ուշադիր եղեք, բայց այս բառը, որի վրա պետք է ուշադիր լինեք, դա մայր բառն է։ Մեծ Բաբելոն, մայր երկրի պոռնիկների եւ գարշելիների, մայր։ Իսկ դուք գիտեք, որ մեկա քաղաքը, ուրեմն մեկա անունը թարգմանվում է որպես մայր։ Ես դա գտել եմ ուրեմն իրանց մոտ, հեսա ասեմ որտեղ Ղուրանի 6:92 համարում եւ 42:5 համարում Ղուրանի, նայեք որտեղ եմ ասում Ուրեմն մեկայի համար գրված է որ նա մայր է տարբեր քաղաքների, տարբեր գյուղերի, ինչպես նաև տարբեր հաստատությունների մայր է։ Ուստի այստեղ Աստվածաշունչը շատ հստակ նկարագրում է նրան, հենց այն նույն բառով, ինչ որ նկարագրում է նրան Ղուրանը։ Այսինքն այստեղ խոսքը գնում է մեկա քաղաքի մասին, քանի որ մենք արդեն հասկացանք, մեկա քաղաք ունի մայր անունը։ Իսկ Աստվածաշունչը հայտնության ասում է, որ նա ճակատին գրված էր, որ նա մայրն էր երկրի պոռնիկների եւ գարշիների։ Հետո ինչ ասում 6-րդ կետը Ասում է, ես տեսա այդ կնոջը հարբած սրբերի արյունով եւ բոլոր վկաների արյունից, ես տեսնելով նրան մեծապես զարմացա, հրեշտակն ինձ ասաց, ինչու զարմացար, ես քեզ կասեմ իմաստը այս կնոջ եւ այն գազանի, որ գրում է նրան եւ որն ունի 7 գլուխ եւ 10 եղջյուր։ Ինչ ասում, ստե ասում է, ես տեսա այդ կնոջը հարբած սրբերի արյունից եւ բոլոր վկաների արյունից։ Ուրեմն այստեղ ուրեմն բանը հետաքրքիր մի բանի վրա պետք է ուշադրություն դարձնենք, այստեղ մեկը ասում է կնոջը քարոզել չի կարելի, դու մի լսի, գնա դու տղամարդկանց քարոզը լսի, մենակ թե լսի, իսկ ընդհանրապես ըստեղից Աշոտյան եղի, բանը մի շիկնդը ելույթ անենում, գնա լսի, ձեր կնանիքով հավաքվեք բամբասեք, եսի ձեր բանը չի։ Ուրեմն այստեղ ասում է, որ հարբած էր սրբերի արյունից եւ բոլոր վկաների արյունից, իսկ մենք այսօր գիտենք, որ Սաուդ Արաբիայում ուրեմն բավականին մեծ թվով ուրեմն գլխատումներ են կատարվում։ Իմիջայլոտ Սաուդ Արաբիայի օրենքով իրավունք է տրված, ուրեմն կոդեքսով, օրենքի կոդեքսով կա գլխատում, ուրեմն բանը մահապատիժը, որի համար հարյուրավոր մարդիկ են Սաուդ Արաբիայում այսօր գլխատում։ Բայց մենակ դրա մասին չի խոսքը, այստեղ իսլամիստների մասին է խոսքը ընդհանուր, ուրեմն
Մենք գիտենք, որ նրանք միշտ սպանել են քրիստոնյաներին, միշտ սպանել են հրեաներին եւ միշտ այդ գործողությունները կատարվել են։ Դրա համար ուրեմն այստեղ Աստվածաշունչը մի զանգեք էլի, խնդրում եմ, եթե ես ինչ որ գրուպում կամ ինչ որտեղ կամ, խնդրում եմ մի րոպե կներեք ինձ։ Okay, կներեք ինձ 1000 անգամ, 1000 ներողություն ընդհատելու համար, ինձ անդադ զանգում են, իմ մոտ կապը կտրվում է։ Ուրեմն, ինչ այստեղ ասում։ Հա, հիմա անցնենք ուրեմն գազանի եւ պոռնիկի իմաստին, հա, ինչ ասում Աստվածաշունչը։ Եվ այս գազանը, որին տեսար, որ կար, բայց այլևս չկա, պատրաստ է ելնելու անդունդից գնալու համար դեպի կորուստ։ Եվ բոլոր նրանք, որոնք բնակվում են երկրի վրա եւ որոնց անունները գրված չէին կյանքի գրքում աշխարհի սկզբից, զարմացան, որ դու տեսնում ես գազանին, որ կար, այլևս չկա, բայց Վրստին գալը մոտ է։ Մենք այդ գազանի մասին արդեն խոսացինք, հա, այդ 5 թագավորությունը անցել են, 6-ը կա, 7-ը դեռ չի եկել եւ 8-րդը նույն 7-րդը մենք դրա մասին արդեն խոսել ենք նախկին վիդեոյի մեջ։ Ուրեմն այստեղ ինչ ասում, նույն գազանին է նկարագրում, նույն ձևով, ինչ որ մենք արդեն կարդացել ենք։ Հիմա կարդանք 9-րդ համարը։ Այստեղ է ահա, որ պետք է իմաստություն ունեցողը միտք ունենա, 7 գլուխները 7 լեռներ են, որոնց վրա նստել էր կինը։ Եվ նրանք նաև 7 թագավորներ են։ Թագավորները, որոնք 7-ն էին, նրանցից 5-ը ընկան, մեկը ապրեց, մեկն էլ դեռ չի եկե, եւ երբ գա, մնալու կարճ ժամանակ կունենա, եւ այն գազանը, որ կար, բայց այլևս չկա։ Նա էլ 8-րդ թագավորն է, բայց նա այն 7-րդ մեկն է, որ դեպի կորուստ է գնալու։ Սրա մասին մենք արդեն խոսացել ենք, մենք արդեն գիտենք այս գազանի մասին, բայց այստեղ հետաքրքիր մի փաստ ենք ուզում ձեր ուշադրությունը հրավիրեմ, նա նստած է 7 լեռների վրա։ Ուրեմն Աստվածաշունչը հստակ կոորդինացիաները տալիս այս քաղաքի։ Ուրեմն եկեք խոսանք հա դրա մասին մի քիչ, հիմա ասեմ որտեղ։ Ուրեմն ասի հետո խոսամ, այստեղ միտեղ գրել էի։ Ուրեմն ասма ուրեմն այս քաղաքը 7 լեռների վրա է։ Ծովի կողքն է եւ անապատի մեջ է։ Ուրեմն մեկա քաղաքը 7 սարերի գլխին է, կարմիր ծովի կողքն է եւ անապատում է։ Մենք դրա մասին գիտենք, իսկ որտեղ ասում որ ինքը ծովի կողքն է, Դանիելի մարգարեության մեջ ասում, ես հերթով կկարդամ, կասեմ որտեղ կոնկրետ ասում։ Երբ նայեմ։ Մի խոսքով Դանիել մարգարեության մեջ 21:1-ի մեջ է կարծեմ ասում, ուշադիր գնացեք կարդացեք, ընդեղ է գրած, որ ինքը ասում է Բաբելոնը, ուրեմն ծովի ջրերի վրա է նստած, ծովի վրա է նստած։ Այստեղ էլ ասում է ջրերի վրա է նստած, մի րոպե կարդացի կարծեմ էտի, հա, կինը հագել էր, ջրերի վրա էր նստած։ Լավ, շարունակենք կարդալ այս ընթացքում, եկեք կարդանք վերջում կասեմ ինչա։ Եվ այդ 10 եղջյուրները, որ տեսար, 10 թագավորներ են, որոնք դեռևս թագավորություն չեն ստացել, բայց կստանան եւ 1 ժամով իշխան կլինեն, որոնց իշխանությունը կստանա գազանի հետ։ Սրանք միակամ են, այսինքն իրար հետ միավորված են եւ իրանց զորությունը եւ իշխանություն տալիս են գազանին։ Մենք գիտենք, որ այսօր Թուրքիան փնտրում է ուրեմն ստեղծի Օսմանյան կայսրություն, որտեղ կմիավորի իսլամական բոլոր պետությունները եւ կթագավորի նրանց։ Աստվածաշունչը դրա մասին հստակ ասում է, որ այդ 10 եղջյուրները 10 թագավորություն են, որ դեռևս չեն ստացել իշխանություն, այսինքն դեռևս նրանք այն ժամանակ, Հովհաննեսի ժամանակ իշխանություն չունեին, հիմա արդեն քիչ-քիչ տեսնում ենք, որ դրանք միավորվելու են եւ ինչա լինելու։ Եվ սրանք պատերազմելու են գառան դեմ եւ գառը նրանց հաղթելու է, քանի որ նա տերն է տերերի եւ թագավորները թագավորների, եւ որոնք նրա հետ են կանչվածներ են, ընտրյալներ են եւ հավատարիմներ են։ Ուրեմն ասենց հետաքրքիր մի բան ասում Աստվածաշունչը, որ նրանք կռվելու են Աստծո դեմ, սա արդեն ապագային է վերաբերվում, երբ որ նրանք միավորվեն եւ այլն, բայց Աստված իրանց ուրեմն հաղթելու է։
Եվ հրեշտակը ասաց ինձ, եւ այն ջրերը որ տեսար, ուշադիր եղեք, ասում էր, չեք իրը նստած էր ջրերի վրա։ Եվ հրեշտակն ասաց ինձ, այն ջրերը որ տեսար ու որ նստած էր պոռնիկը, ժողովուրդներ են, բազմություններ են, ազգեր են եւ լեզուներ են։ Այսինքն սրանք ոչ թե ջրեր են, այլ մենք գիտենք, չէ, հեթանոսները միշտ նկարագրվել են ջրերով։ Ժողովուրդ, այս ինչ դժվար եք հասկանում, մի զանգեք, էլի, ես ձեզ ուղակի խնդրում եմ, ինձ մեսենջերով մի զանգեք։ Ուրեմն, ոնց փակեմ ես ստե, որ вообще չկանաք զանգեք։ Ուրեմն, ինչ ասում, ստեղ ասում է, որ նրանք ազգեր են, ժողովուրդներ են եւ ուրեմն լեզուներ են, այսինքն այս ջրերը մարդիկ են։ Ուզում եմ ձեզ մի հատ ուրիշ նկարել ցույց տամ, որ դուք տեսնեք, ուրեմն նկարի մեջ հստակ երևում է, որ ոնց որ այդ քաղաքը նստած լինի ջրերի վրա, հիմա ցես ցույց տամ որտեղ։ Նայեք։ Ուրեմն սա մեկա քաղաքն է հաջի ժամանակ։ Ինչպես տեսնում եք, ոնց որ ինքը նստած լինի ջրերի վրա, չէ՞, որ եթե երկնքից նայես, ասենք դրոնով նայես, ինչ որ նայում է Հովանեսը, ինքը ասենց մի հատ պատկեր է տեսնելու եւ իրան ուրեմն բացատրելու են, թե ինչա այդ ջրերը։ Էսի ասեմ հաջի ժամանակ է, այս նկարարված, երբ որ մուսուլմանները պտտվում են ուրեմն այս բանի Քաբաստոնի կողքը եւ այտենց իրանք տոնակատարություն ունեն ու այդ ժամանակա սա նկարած այս նկարը։ Եվ Գազանի 10 եղջյուրները որ տեսար, դրանք պիտի տեսնեն պոռնիկին, դրանք պիտի տեսնեն պոռնիկին, պիտի ատեն նրան, պիտի ուտեն նրա մարմինը եւ պիտի այրեն նրան կրակով, քանզի Աստված այս բանը դրեց նրանց սրտում, քանի Աստված այս բանը դրեց նրանց սրտում, եւ նրանք լինեն միակամ եւ թագավորություն տան Գազանին, միջև որ կատարվի Աստծո խոսքը։ Եվ այդ կինը, որին տեսար, մեծ քաղաք է, որ թագավորում է երկրի թագավորների վրա։ Ուրեմն հասկացանք, որ այս ինչի մասին որ խոսում է Բաբելոնը, մեծ քաղաք է, քանի որ հայտնության ուրեմն 18-րդ կետում, 17-ի 18-րդ կետում է դա ասում։ Նա ուրեմն նստած է ջրերի վրա, Դանիելի մարգարեության մեջ է ասում։ Ուրեմն նա անապատում է, էլի Դանիելի մարգարեության մեջ է ասում, ինչպես Երեմիայի մարգարեության մեջ էլ է դա ասում, որ նա անապատ է։ Անապատում է եւ ինչպես նաեւ ասում է նաեւ հայտնության մեջ 17-րդ գլխի, հիմա ասեմ 3-րդ կետում եւ նա նստած է 7 լեռների գլխին, էլի ասում է ուրեմն հայտնության 17-րդ գլխի մեջ։ Ուրեմն քարտեզով, այսինքն նշաններով նա ասում է, այս քաղաքը ինչ քաղաք է։ Բացի դրանից ասում է, որ նրա անունը լինելու է մայր, հայտնությունն է ասում, իսկ մենք գիտենք, որ մեկը քաղաքի անունն է նշանակում մայր եւ դա չեն ասում քրիստոնյաները, դա չեն ասում հրեաները, դա ասում են հենց իրենք մուսուլմանները իրանց Ղուրանի մեջ 6:92 կետում եւ 42:5 կետում, երբ որ նրանք նկարագրում են ուրեմն մեկան որպես մայր այս ամեն ինչի, հա? Հիմա հասկացանք ուրեմն կոորդինատները այս քաղաքի։ Հիմա հասկանանք ինչա լինելու այս քաղաքի հետ։ Բայց միջև ես քաղաքի հետ խոսալը ես մի հատ ուզում եմ ձեզ մի երկու բան ասեմ։ Ուզում եմ ձեզ ցույց տամ, թե ինչա իրանից ներկայացնում այս Քաբաստոնը, հա, այս Քաբաստոնը, որին ինքը պաշտում է, ինչա իրանից ներկայացնում։ Ուրեմն մենք հասկացանք, որ նրա վրա գտնվում է այս քարը, որը երկնաքար է, բայց նա ոչ միայն երկնաքար է, այլև նայեք։ Բաբելոնի իշխանության ժամանակ, որի հետ որ համեմատում է Աստվածաշունչը, Բաբելոնում եղել են այսպիսի ուրեմն ամուլետներ։ Այդ ամուլետները մարդիկ իրանց վզից, այսինքն իրանց այդ բաները, ինչ են ասում, կրոնի ծառայակիցները, քրմերը, ուրեմն կախել են իրանց վզից, սենց կլոր, ինչ որ սենց մի հատ բան ա եղել, ես հիմա ձեզ ցույց տամ, էսի պատմությունից է հայտնի, ինձանց չեմ հնարում, Google-ում կա, կարող եք բացել, կարդալ, տեսնել, ուսումնասիրել, ահա։ Այսպիսի ամուլետներ են եղել, ուրեմն Բաբելոնի ժամանակ։ Ինչ է այս ամուլետը իրանից ներկայացնում։ Ուրեմն կլոր, մեջ ուրեմն քառակուսի, գրված են տարբեր թվեր այստեղ եւ նրանց գումարը տակը, ինչպես տեսնում եք, հեսա, այստեղ հստակ երևում է 666 է գրված։ Հիմա ես ձեզ ցույց տամ մոտիկից, հա, այդ նկարը մոտիկից, ահա։ Նայեք, ուրեմն այսպիսին է եղել այդ ամուլետը, տակը, ահա, տեսեք կլորի մեջ են վերցրել 666 է գրված, ուրեմն տակը։ Ուրեմն, ինչ է այս ամուլետը իրանից ներկայացրել։ Այս ամուլետը իրանից ներկայացրել է աստվածներից, ոչ թե աստվածների կողմից, այլ աստվածներից պաշտպանության ամուլետ։ Այսինքն քրմերը գցել են իրանց վզի, որ իրանք պաշտպանվեն աստվածներից։ Այսինքն աստվածները իրանց համար վտանգ են ներկայացրել։ Ուշադիր կարդացեք այս ամուլետի մասին շատ բան կա Google-ում գրված, հետաքրքիր է պատմությունը, ես չեմ ուզում ժամանակ տրամադրեմ, որովհետև սա իրական չի, կարևոր աստվածաշունչն է, բայց պատմությունն է գալի հաստատելու աստվածաշունչյան ճշմարտությունը։ Հիմա ինչի է կարևոր այս ամուլետը, ուշադիր նայեք այս ամուլետին, okay, ուշադիր նայեք։ Հիմա
Այս ամուլետն ասում է, որ այս թվերը որ կա, սրանք աստվածներ են։ Եվ նրանց թագավորը այս աստվածն է, որը 666-ն է, նրանց արքան է 666-ը։ Okay, ուրեմն հասկացանք, սա բազմաստվածության նշան է, որին իշխում է մի հատ մեծ իշխան, որը հենց կոչվում է 666-ը։ Եվ այս ամուլետը, նայեք, հիմա հետաքրքիր, նայեք ինչ որ մի հատ հետաքրքիր բան կա։ Եթե այս գծես, որ համարես այս քառակուսին կյուբը, այսինքն այս աստվածները տուփի մեջ են ապրում, ոչ թե քառակուսու մեջ, ուրեմն եւ նրա, ասենք, անկյունում գրված է 666-ը, ստանում ենք հետաքրքիր մի պատկեր, հա, ուրեմն մի հատ պատկեր ենք ստանում Քաբաստոնի, որի անկյունում նորից դրված է, ուրեմն 666 թիվը։ Ուրեմն Բաբելոնի եւ բանի մուսուլմանների նմանությունը նաեւ այստեղ է։ Ոչ միայն այն, որ իրանք նորից երգը լսելով փռվում են իրանք երեսին, պաշտում են բանը, ինչ որ մի հատ իր, հա, սարքած ինչ որ մի հատ իր, այն ժամանակ արձաներ հիմա տուփ, հա, ասենց ինչ որ մի բան է, այլ process-ն է, ոչ միայն process-ն է բան եղել, այլ նաև ուրեմն ինչ են ասում, այլ ում են պաշտել, ինչ են պաշտել, նմանությունը նաև դա է, այո, այդ ժամանակ թվեր եղել են, եթե չգիտեք, իմացեք, թվերը շատ վաղուց կան, եւ հունական թվերի մասին չի խոսքը։ Ահա, ուրեմն անցանք հիմա բանը, մյուս, չէ, մի բան էլ պետք է ասեի, մի րոպե, մի բան էլ այստեղ պիտի ասեի ձեզ, էսի ասեցի, հիմա եկեք կարդանք այդ անապատի մասին, որ ասում է, Բաբելոնի մասին ինչ ասում, ուրեմն Երեմիա 49-ի մեջ, եկեք գնանք Երեմիան առաջինը, Երեմիա, մի վարքյան գտնեմ, այստեղ շատ եմ դրեմ, չեմ գտնում, ահա, Երեմիա 49-ի մեջ, ինչ ասում, ասում այսպես է ասում զորությունների Տերը, ուրեմն 49-ը 7-ի մասին է խոսքը, Էդոմի մասին է խոսքը, Երեմիա 49, խոսք 7, այսպես է ասում զորությունների Տերը, այլևս իմաստություն չկա թիմանում, տարածքներին ուշադիր եղեք, թիմանում, հանճարեղները խելակորույս եղան, գնաց նրանց իմաստությունը, ծաղրի առարկա դարձավ նրանց երկիրը, գնացեք ապրելու թաքուն և դժվարին տեղերում, ով Դիդանի բնակիչներ, թիման, Դիդան, ուշադիր եղեք այս տարածքները, որովհետև նրանց վրա պիտի բերեմ մի ժամանակ, երբ գամ պատժելու նրանց, այգեկու տանողների վրա հասան և մնացորդները չեն թողնելու քո մեջ, ինչպես գիշերվա գողերը իրենց ձեռքերը դնելու են նրանց վրա, ուրեմն թիման, Դիդան, այս երկու քաղաքները Սաուդ Արաբիայում են գտնվում, էդ էլ ասեմ իմանաք ոչ թե Հռոմում, Մոսկվայում կամ Նյու Յորքում։ Ինչ ասում Եզեկիել 25-ը, ուրեմն Եզեկիել 25-ը կարդամ, այսի Դանիելն է, Եզեկիել ուրեմն 25-12-ի մեջ, էլի Էդոմի մասին է խոսքը, Էդոմը հենց Սաուդ Արաբիայի մասին է խոսքը, ինչ ասում, այսպես է ասում ամենակարող Տերը, այն բանի համար, որ Էդոմը վրեժ լուծեց Հուդայի տնից, ողակալ եղավ և վրեժ պահանջեց, այդ պատճառով այսպես է ասում ամենակալ Տերը, ձեռքս գցելու եմ Էդոմի վրա, ոչնչացնելու եմ դրա մեջ մարդ ու անասուն, անապատի եմ վերածելու այն, ինչ Թիմանից սկսած հալածյալների սրից է ընկնելու, և Էդոմը պատժելու եմ Իսրայելի իմ ժողովրդի միջից, Էդոմի վրա վարելու եմ իմ զայրույթը և սրտմտության համեմատ, պիտի ճանաչեն իմ վրեժխնդրությունը, ասում է ամենակալ Տերը։ Այսինքն ինքը վրեժ է լուծում նրանցից Իսրայելի Հուդայի երկրի դեմ գնալու համար, եւ այդ դա անելու է ուրեմն իրանցից ձեռքով, այսինքն ոչ թե Աստծո ժողովրդի, այլ Աստծո դեմ երկու թշնամիների կողմից դա անելու է, ես մա կասեմ ինչպես է դա լինելու, քանի որ հայտնություն դրա մասին էլ ասում։ Ուրեմն հասկացանք, էլի ասում է ուրեմն Եդոմ եւ ասում է Թիման, այսինքն մենք տեսնում ենք, որ էլի տարածքներ է նշում ու այդ տարածքները Սաուդ Արաբիայում են այսօր։ Ուրեմն Եսայի 21-ի մեջ, մի րոպե, Եսայի 21-ն էլ կարդամ։ Ուրեմն պատգամ արաբացիների մասին, այսինքն մենք հասկանում ենք, որ մեկ Բաբելոնը, որի մասին խոսում է, որ իր ձեռքը երկարի է Տեր Աստված, Արաբիայում է, ոչ թե Հռոմում, ոչ թե Մոսկվայում, ոչ թե Նյու Յորքում, որտեղ հստակ Աստվածաշունչը ասում է, ուրեմն Եսայայի 21-ի 13-ից սկսած պատգամ արաբացիների մասին, գիշերները կննջես անտառում Դադոմինի ճանապարհին, էլի Դադոմն ենք տեսնում ստեղ, ընթառաջ եկեք եւ ջուր բերեցեք ծարավացներին, ով Թեմանի բնակիչներ, էլի Թեմանն է նշում, ուշադիր եղեք, հացով ընթառաջ ելեք փախստականներին,
որովհետև անթիվ են սպանվածները եւ բազում մոլորյալները, անթիվ են սրերը եւ բազում լարված աղեղները, որովհետև բազմաթիվ են պատերազմում ընկածները, այսպես ասաց ինձ Տերը, եւս մի տարի նման վարձկանի տարվա եւ կվերանա Քեդարի որդիների փառքը, Քեդարի աղեղնավոր ու զորավոր որդիներից մնացածները եւս սակավաթիվ կլինեն, քանզի Իսրայելի Տեր Աստվածը խոսեց։ Այսինքն այստեղ նորից նկարագրումը արաբացիների դեմ տարած Աստծո ուրեմն պատիժը եւ մենք տեսնում ենք նույն պատկերը էլի նշմարվում է Թիմանը, Դիդանը եւ այլն։ Եվ այստեղից արդեն գալիս է հավելելու Աստվածաշնչի ուրեմն հայտնությունը, որ այս քաղաքը ոչ թե Սուրբ քաղաքը Հռոմում կամ Սուրբ քաղաքը Մոսկվայում կամ Նյու Յորքում կամ չգիտեմ որտեղ, դա հենց Սուրբ քաղաք է 7 լեռների վրա, անապատում ջրերի կողքը, որտեղ նրա շրջապատում են Թիմանը, Դուդանը եւ այլն եւ նրա Աստծո ձեռքը երկարելու է նրանց վրա։ Հիմա տարածքը հասկացանք այս բանը։ Իմիջիալոց մի բան է Al Jazeera Al Arabia, որ ասում են արաբացիք իրանց, նշանակում է անապատ ծովի կողքը։ Հենց այտենց իրանց անունը տենց է թարգմանում Al Jazeera Al Arabia նշանակում է անապատ ծովի կողքը։ Այսպեսով այստեղ ինչ որ նկարագրվում է, մենք պետքա փնտրենք այդ տարածքում, ոչ թե երկրագնդի ուրիշ այլ հատվածներում գտնենք այս Բաբելոն, այս բանին, պոռնիկին, որի մասին նկարագրվում է ուրեմն Աստվածաշունչը։ Հիմա տեսնենք ինչպես է նա ընկնելու, որտեղ Աստվածաշունչը 18-րդ գլխում նկարագրում է նրա անկումը։ Հիմա տեսնենք ինչ է ասում։ Այսուհետև տեսա մի ուրիշ հրեշտակ, որ իջնում էր երկնքից եւ ուներ մեծ իշխանություն, եւ նրա փառքից երկիրը լուսավորվեց։ Նա աղաղակեց բարձր ձայնով եւ ասաց. «Ընկավ մեծն Բաբելոնը, որ եղել էր բնակավայր դևերի, արգելանոց ամեն տեսակ պիղծ ոգիների եւ ամուր բանտ ամեն տեսակ անմաքուր եւ ատելի ուրեմն ոգիների, քանի որ նրա կատաղի պոռնկության գինուց հարբեցին բոլոր ազգերը եւ երկրի թագավորները, որոնք պոռնկություն արեցին նրա հետ, եւ երկրի վաճառականները հարստացան նրա անչափ զեղությունից։ Ապա երկնքից լսվեց մի ձայն, որ ասում էր. «Ելեք դրանց միջից, ժողովուրդ իմ, որպեսզի մասնակից չլինեք դրա մեղքերին եւ չընկնեք դրա պատուհասները, չընդունեք դրա պատուհասները, քանի որ դրա մեղքերը դիզվեցին, հասան միջև երկինք։ Աստված հիշեց դրա ամբարիշտ արարքները Եվ նա պիտի հատուցի դրան, ինչպես որ մեզ հատուցեց, եւ դա կրկնակի պիտի ստանա իր գործերի փոխարեն, եւ դու կրկնակի խառնեցեք նրա համար այն բաժակը, որի մեջ դա խառնեց ձեզ համար, որչափ փառավորվեց ինքն իրեն եւ ապրեց զեղության մեջ, անչափ դրան սուգ հագեցրեք, քանի որ իր սրտում ասում էր. միշտ նստած եմ որպես թագուհի եւ երբեք այրի չեմ։ Դրա համար միայն մեկ օրում դրա վրա, ուշադիր եղեք, մեկ օրում դրա վրա պիտի հասնեն պատուհասները, մահը, սուգը եւ սովը, եւ դա պիտի այրվի կրակով, քանզի հզոր է Տեր Աստվածը, որ դատապարտեց նրան։ Այստեղ շատ հետաքրքիր է, որ դուք ուշադրություն դարձնեք երկու խոսքի՝ մեկ օրում եւ կրակով այրվեց։ Այստեղ խոսքը գնում է ուրեմն ատոմային զենքի մասին, որ պետքա ուրեմն վերացնի այս երկիրը, բայց հիմա տեսնենք ով է օգտագործելու եւ արդյոք խոսքը ատոմային ռոմբի մասին է։ Մենք հիմա դրա մասին խոսենք։ Սակայն եկեք շարունակենք ուրեմն խոսքը։ Եվ դրա վրա պիտի լան, եւ դրա վրա պիտի լան ու պիտի ողբան երկրի թագավորները, որոնք պոռնկացան եւ զվարճացան դրա հետ։ Նրանք պիտի հեծեցան, երբ տեսնեն դրա տանջանքները այրման ծուխը, դրա տանջանքների երկրիցը հերու պիտի կանգնեն ու ասեն. «Վայ քեզ մեծ Բաբելոն, հզոր քաղաք, մեկ ժամում եկավ հասավ քո դատաստանը»։ Եվ երկրի վաճառականները պիտի ողբան ու սքան քո վրա, քանի որ նրանց ապրանքները հակերը ոչ ոք չի գնում։ Եվ չեն լինելու քեզնից ստացվող շահույթները, ոսկի, արծաթի, թանկարժեք քարերի, մարգարիտի, բեհեզի, ծիրանու, ոսկեթել կերպասի եւ որդան կարմիրի։ Ոչ ոք չի գնելու խնկի ամեն փայտ, պղոսկրի ամեն աղոտ, փղոսկրի ամեն անոտ, ազնիվ փայտից, պղնձից, երկաթից եւ մարմարից ամեն անոտ, կինամոն ամեն տեսակ խունկ ու անուշահոտ յուղ, կնդրուկ, գինի, ձետ, ազնիվ ալյուր եւ ցորեն եւ ամեն ունեցվածքդ արչար ու ոչխար, երիվար եւ կառքեր, որ վայել են մարդկանց մարմիններին եւ հոգիներին։ Իմիջայլոց այստեղ մի հատ տարբերություն եմ գտել հայկական աստվածաշնչի եւ ամերիկյան աստվածաշնչի միջեւ։ Հետաքրքիր է ինձ ինչպես է դա գրված ասենք հունական աստվածաշնչում, ֆրանսիական, գերմանական, եթե կնայեք ինձի հետո գրեք, ես էլ իմանամ։
Ուրեմն այստեղ այս խոսքի մեջ ասում է երևարներ ու կարգեր, այսինքն այստեղ ավտոմեքենաների մասն է խոսքը, եթե ուշադիր եք, ինչ է նկարագրում, այսօրվա Սաուդ Արաբիայի հարստությունն է նկարագրում, որ ձեր աչքի առաջ այսօր կա այդ հարուստ, ուրեմն երկիրը, հարուստ քաղաքը։ Ինչ է ասում է ձեր կարգերը, բաները, սաղ պիտի ոչնչացնեն, ոսկիները, այդ բաները, եւ ասում է այստեղ մի խոսք կա, որ սխալ է թարգմանված, ես կարծում եմ այստեղ է սխալ թարգմանված, ինչ է ասում է ամեն ունեցվածք, որ ամեն ունեցվածք արջար ու ոչխար, երևարներ ու կարգեր, որ վայել են մարդկանց մարմիններին եւ հոգիներին։ Իսկ ամերիկյան աստվածաշնչի մեջ ասում է եւ մարդիկ, որոնք ծախված էին ստրկության, այսինքն ամերիկյան աստվածաշնչով դուրս է գալի, որ կարդում եմ, ասում է, որ ուրեմն մարդիկ, որոնք ստրկության են վաճառվել, ել չեն վաճառվելու, այսինքն նույնիսկ ստրկությունն է կանգնելու այս երկրում։ Այսօր իսկ հայկական աստվածաշնչի մեջ ինչ որ ասում է կարգեր, որոնք վայել էին մարդկանց մարմիններին եւ հոգիներին, իսկ այնտեղ խոսում է մարմինների ծախելու ստրկության մասին է խոսում։ Ուրեմն այստեղ խոսքը գնում է ստրկության մասին։ Այսօր Սաուդ Արաբիան աշխարհին է հայտնի որպես կանանց թրաֆիկինգի կենտրոն, որտեղ մարդիկ իսկապես ստրկության են վաճառված։ Ու ոչ միայն կանանց թրաֆիկինգի, այլև երեխաների պորնոգրաֆիայի թրաֆիկինգի համար, ուրեմն Սաուդ Արաբիան այսօր դատապարտվել է մի շարք միջազգային մարդու իրավունքների համար պաշտպան երկրների կողմից։ Google-ը եթե փնտրեք շատ հոդվածներ կգտնեք, ինչպիսի դատու դատաստան է գնացել Սաուդ Արաբիայի դեմ, ինչպիսի մեղադրանքներ են հնչվել, ինչպիսի բարձր կառույցներից, մարդու իրավունքների պաշտպանող տարբեր կազմակերպությունների կողմից եւ ինչպիսի կանանց թրաֆիկինգը այսօր գնում Սաուդ Արաբիայում եւ ցավոք դրան նաեւ զոհ են եղել շատ հայ կանայք, ռուս կանայք եւ այլ երկրի քրիստոնյա կանայք, որոնք այսօր անձնագիրը վերստում են եւ նրանց տանում են ու վաճառում են որպես ուրեմն անառակների մարմնավաճառության համար այդ երկրում։ Ահա սրա մասին է խոսում Աստվածաշունչը, որ ինձ պիտի ձեզ վերացնեմ, որ նույնիսկ այդ ստրկությունը պիտի ձեր երկրում վերանա, ու բոլոր վաճառականները, որ դրա միջոցով փող էին սարքում, այսինքն այդ բոլոր կավատները, որ մարդկանց գողանում տանում են ընդե, հանձնում են թրաֆիկինգի, եւ այն մարդիկ, ովքեր այսօր արքու վաճառք են անում յուղի, հա, նավթի եւ այլն, իրանք պիտի ասեն վայ քեզ Բաբելոն, ով պիտի առնի մեր այս ամեն ինչը, մենք ոնց որ սննկացանք էլի սրանից հետո ինչ որտեղ Սաուդ Արաբիան այսօր նման մարդկանց ուրեմն հարստության ворջ է։ Ահա։ Այս տարբերությունն էլ ասեմ, հա, հայկականի եւ ամերիկյանի։ Եվ հետո ինչ է ասում, շարունակում Աստվածաշունչը 18-րդ գլխի 14-րդ մասից, եւ քո մարմնին ցանկալի ամեն բան գնաց քեզանից, նաեւ ամեն լուսափայլ վայելչություն, պարարտություն, գիրություն եւ փառավորություն գնաց քեզանից, եւ այլևս չես գտնելու դրանք։ Եվ այս բոլորը հարստացած բոլոր վաճառականները քո տանջանքների երկյուղից հեռու պիտի կանգնեն քեզնից եւ լալով ու սոքով պիտի ասեն. վայ մեծ քաղաք, որ հագել էիր բեհես, ծիրանի եւ թանկարմիր, որ կրում է իր ոսկե զարդարանքներ, թանկարժեք քարեր եւ մարգարիտներ, մեկ ժամում քո անչափ հարստությունը վատնվեցավ։ Ուրեմն մենք այստեղից հասկանում ենք այս գլխից, որ սրա վերջը Աստված տալու է ոչ թե Աստծո ժողովրդի ձեռքով, այլ հենց իր թշնամիների ձեռքով եւ նրա մի ժամում, մի օրում է հասնելու նրա այս կործանումը եւ նա կրակներով այրվելու է։ Կարդանք հաջորդ մասը, ինչ ասում նավավարների ողբը, ուրեմն եւ ամեն նավավար, որ բոլորն են, քանի որ հիշում եք, չէ, Կարմիր ծովի կողքն է գտնվում այս քաղաքը, նավեր են գնալու, այսօր մի քլիքը որ նայեք բանով YouTube-ով լիքը նավեր են այսօր գալի գնում, որտեվ Սաուդ Արաբիան ամեն ինչ ներկրում է, ինքը անապատ է, իր երկրում ոչինչ չունի։ Եվ հետևաբար առևտուրը ջրերի Կարմիր ծովով եւ այլն շատ մեծ է ուրեմն Սաուդ Արաբիայում։ Հիմա տեսնենք ինչ է ասում ու հատուկ նշում է նրանց ու ինչի համար է նշում։ Okay։ Եվ ամեն նավավար, որ բոլոր նրանք, որ նավարկում էին տարբեր տեղեր, ամեն նավաստի եւ բոլոր ձկնորսները, որ ուրկան են գցում, հերու պիտի կանգնեն լալով, պիտի աղաղակեն, տեսնելով նրա այրման ծուխը, այսինքն ծուխը այնքան բարձր պիտի լինի, որ ամեն տեղից տեսնելու են ու լալու են այդ քաղաքի վրա։ Եվ ասելու են, որ քաղաքներ նման այս մեծ քաղաքին, եւ հող պիտի ցանեն ու շադիր եղեք, սա էլ է հետաքրքիր մաս, եւ հող պիտի ցանեն իրենց գլխներին, գուշկանի բարձր ձայնով լալով ու սքալով պիտի ասեն. վայ մեծ քաղաք, որով հարստանում էինք ամենքս, նավեր ունեինք ծովերում, շնորհիվ քո ճոխության, ինչպես կործանվեցիր մեկ ժամում։
Երկինք սու առաքյալներ եւ մարգարեներ, ուրախացեք դրա վրա, քանի որ Աստված դրանց հանդեպ ձեր դատաստանը տեսավ։ Այսինքն այն բոլոր սրբերի, այն բոլոր հավատացյալների, որոնք սպանվել են իսլամիստների ձեռքով, որովհետեւ մեկան համարվում է իսլամիստերի կենտրոնը իրանց սուրբ քաղաքը, ասում է ցնծացեք երկնքում, քանզի Աստված նրանց հանդեպ ձեր դատաստանը տեսավ։ Այսինքն այս քաղաքի վրա հասնելու է Աստծոց հասումը, Աստծո դատաստանը հասնելու է նրա վրա։ Այստեղ ասեցի ու շատիր եղեք մի փաստի, չէ՞ որ ասեցի գլուխներին ուրեմն բան էին ցանում, հող էին ցանում։ Դուք որտեղ եք տեսել, որ հռոմեացին, իտալացին սուկ անելուց իր գլխին ուրեմն հող ցանի, կամ երբ եք տեսել ամերիկացին դանի, կամ էլ ասենք թե ռուսը, որ ասում են դա Մոսկվան է, Վատիկանն է եւ չգիտեմ ինչ։ Աստվածաշունչը հստակ ասում է, երբ որ մարդիկ սքան, իրանց գլխին ցանելու են այդ հողը։ Հիմա տեսնենք էդի որ երկրում ընդունված արաբական ուրեմն դա սուքի նշան է, երբ որ իրանք իրանց գլխին հող են ցանում, ինտերնետում լիքը նկարներ կա, կարա Google անեք, կարաք տեսնեք ու գտնեք, ահա, տեսեք։ Երբ որ սուք են անում, երբ որ ասենք այտենց հիմա չգիտեմ կոնկրետ ամեն գյուղում, ամեն տեղ կա, բայց կարծում եմ հետամնաց գյուղերում, տեղերը, որ պահպանվում են այդ ավանդույթները, միջև այսօր ուրեմն մարդիկ իրանց գլխին հող են ցանում, երբ որ ինչ որ մեկի համար սգում են, հա, հարազատի մահ եւ այլն եւ այլն։ Ուշադիր եղեք դրա վրա։ Okay, ահա։ Հիմա Աստվածաշունչն ասում է, որ դրա բանը գալու է 1 ժամում, հա, 1 ժամում իր վախճանը գալու է։ Իսկ որտեղից է իր վախճանը գալու։ Ինչ է ասում Աստվածաշունչը։ Այստեղ բանի հայտնության մեջ նկարագրվում է, որ ինքը կործանվեց, բայց ով է կործանում, Աստվածաշունչը հայտնությունը չի ասում։ Հայտնությունը չի ասում, բայց այլ տարբեր մարգարեներ, որ մարգարեացել են Բաբելոնի կործանման մասին, դրա մասին հստակորեն ասել են։ Եկեք ուրեմն կարդանք Զաքարիայի 5-ից 1-ից 5-ը, հա, մի հատ Զաքարիան գտնեմ։ Ահա, Զաքարիա 5-րդ գլխի 1-ից մինչև 5-ը, ինչ ասում։ Դարձյալ բարձրացրի աչքերս եւ տեսա ահա մի թռչող գերանդի։ Ուշադիր եղեք այս բառին։ Հայկական աստվածաշնչի մեջ գրած է գերանդի, իսկ ամերիկյան աստվածաշնչի մեջ ասում է scroll։ Scroll-ը ասենց փաթաթած թղթի նման է, ասենց երկար թուղթ է, ասենց փաթաթած, հա։ Հիմա ինչ կարա նկարագրի scroll-ը։ Ես մտածեցի ու ոչ միայն ես, այս շատ այնց մարդիկ են, ուրեմն մտածել ինչ կարա դա լինի Զաքարիայի մարգարեության մեջ, ահա։ Սա ատոմային ուրեմն միսլ է, որ բան, հա, որ կարա բանանի ինքը սկրոլի տեսք ունի, փաթաթած ռուլոն արած, ցենց ինչ որ բան։ Եթե դու ապրում ես, ասենք, եսի բոլոր թվին Քրիստոսից առաջ, որտեղ Զաքարիայի մարգարեությունը այդ ժամանակագրվել, ուրեմն ինչ կարա ինքը նկարագրի, ոնց ասենք թե տեսնի դա տեսիլքով, ինչպես կարա դա նկարագրի, իհարկե ամենամոտիկ բանը փաթաթած ռուլոն արած թուղթն է, որ դրա համար տենց նկարագրվում է։ Հայկական աստվածաշնչի մեջ գերանդիա ասում այդ բառը, թարգմանված, չգիտես ինչի գերանդի է ասում եւ ուրեմն ինչ է ասում, հետո ինչ ասում Հրեշտակն ասաց ինձ. «Ինչ ես տեսնում»։ Ասացի թռչող գերանդի եմ տեսնում, 20 կանգուն երկարությամբ եւ 10 կանգուն լայնությամբ։ Ասաց ինձ. «Դա այն անեծքն է, որ տարածում եմ ամբողջ երկրի երեսին, որովհետեւ ամեն գողի մահացու պատիժը դրանով պիտի իրագործվի, եւ դրանով պիտի լինի բոլոր նրանց մահացու վրեժը, ովքեր սուտ են երթվում, եւ պիտի հանեմ դա, ասում է ամենակալ Տերը։ Ես այն պիտի մտնի գողերի տուն, եւ նրանց տունը, որոնք սուտ երթում են անում, իմ անունով պիտի մնա նրանց տանը եւ պիտի սպառի այն նրանց փայտն ու քարերը»։ Այսինքն, էսի անեցքի պես գնում այն բոլոր սուտ երթում ուտողների տան վրա, այսինքն նկարագրում որ տունն եմ ես քանդելու բոլոր սուտ երթում ուտողների։ Եվ գիտենք, որ իսլամը սուտ կրոնն է, ամենամեծ սուտ կրոնն է, դրա համար է կոչվում մայր սուտ կրոնների։ Էլ ինչ է ասում, ուրեմն Եսայան ինչ է ասում։ Okay, Եսայա մեջ էլ ասում, ես հիմա չեմ ուզում բան անեմ, Եսայի մեջ էլ ասում նկարագրում է իրանց կործանումը, բայց այստեղ ես ուզում եմ կարդամ Երեմիայի 51-ի 6-ից 7-ը։ Եսայան մի քիչ թողենք։ Ուրեմն Երեմիա 51-ի 6-ից 7-ը։ Մի րոպե գտնեմ, ներողություն։ Երեմիա 51-ի
6-ից 7 Ասում է փախեք Բաբելոնի միջից, թող ամեն մեկը իրեն փրկի, որպեսզի չկործանվեք նրա անիրավության պատճառով, քանզի հասել է ժամանակը, երբ Տերը նրանց վրեժխնդիր է լինելու, ինքը հավատացելու նրա պատիժը։ Բաբելոնը Տիրոջ ձեռքի ոսկի բաժակն է, որն իր գինուց արբեցնում էր ամբողջ երկիրը, խմեցին հեթանոսները, դրա համար էլ շարժվեցին ազգերը։ Եվ Բաբելոնը հանկարծակի վայր ընկավ եւ փշրվեց, ողբացեք նրա վրա, դրա վերքերի դեղ արեք, թերևս բժշկվի, ասում է։ Ուրեմն սա Երեմիայի մեջ է ասում, էլ ինչ է ասում, Երեմիա 11:13-ի մեջ ինչ է ասում։ Պատրաստեցեք աղեղները, ասում է, լցրեք կապիրճները, քանի որ Տերն արթնացրեց մարերի թագավորի հոգին։ Ով է մարերի թագավորը։ Մենք երբ որ խոսացինք Երեմիայի մասին ու հայերի մասին արված ուրեմն կանխատեսումը, միջև եկեք այս մասը կարդամ, մի հատ կարդամ այդ մասը, հա, Երեմիայի հայերին վերաբերվող մասը, որովհետև ինքն էլ է կռվում Բաբելոնի դեմ։ Հիմա տեսեք ինչ ասում։ Դրոշ բարձրացրեք երկրի վրա, ուրեմն Երեմիա 51:27 Դրոշ բարձրացրեք երկրի վրա, փող փչեցեք բոլոր ազգերի մեջ, զորագնդեր կանչեցեք նրա դեմ, իմ կողմից հրաման տվեք, Արարատյան թագավորություններին եւ Ասքանազի գնդերին, նրա շուրջը նետաձիգ սարքեր կանգնեցրեք, հարձակվեցեք նրանց վրա, շարժվեցեք ու տանջեց երկիրը, որովհետեւ Բաբելոնի վրա հասավ Տիրոջ խորհուրդը եւ երիվարները հասան իրենց մորեխի բազմությունով, նրա վրա հրավիրեցեք ազգերի եւ մարերի թագավորին, նրանց զորավարներին եւ նրանց բոլոր զորագլուխներին, ինչպես բոլոր իշխաններին, ավերածության ենթարկելու համար բաբելոնցիների երկիրը, որպեսզի այնտեղ բնակություն չլինի։ Սա վերաբերվում է հայերին, ուրեմն Արարատյան թագավորությունը, Ասքանազի գնդերը եւ ամերիկյան աստվածաշնչի մեջ նաեւ նշվում է Մենի թագավորությունը, որ այստեղ չի նշվում, իմ աստվածաշնչի մեջ ամենայն դեպս չի նշվում, մյուս տարբերակ մեջ կարող է նշվում է, եւ Մենի թագավորությունը նույնպես հին հայկական թագավորություններ են, ու ասեմ, որ ոչ թե միայն Հայաստանի տարածքում, այլ արևմտյան Հայաստանի տարածքում այդ ամբողջ տարածքն է լինելու, որ ուրեմն այստեղ կանչվում է ամերիկյան աստվածաշնչի մեջ ավելի ճիշտ է գրած, ասում է դուք լինելու եք կապիտանը, այսինքն ղեկավարողը այս ամբողջ process-ի, Արարատի թագավորությունը, Մինի թագավորությունը եւ Ասկանազի գնդերը, որոնք երեքն էլ հայկական իշխանություններ են եղել, ուրեմն այս ինքը կանչում է այս ժողովրդին դուրս գալու Բաբելոնի դեմ, իսկ մենք հասկացանք Բաբելոնը իսլամիստներն են եւ Բաբելոնի գլխին կանգնած է լինելու հենց Թուրքիան։ Հիմա ես դրա մասին խոսամ ու պատահական չի, որ հայերի եւ թուրքերի այս տարաձայնությունը շատ վաղուց է սկսել ու պատահական չի, որ թուրքերը միշտ փորձել են կոտորել, սպանել հայերին, որովհետև իրանք էլ են շատ լավ չարը, որ իրանց հետևը կանգնած է, հա, այդ սուտ ուրեմն չաստվածը, որ մոլորեցրել այսքան մարդկանց, իրա դուդուկի տակ պարում են եւ այլն, ուրեմն չարը գիտի, որ իրա դեմ կռվողը լինելու են հայերն ու մարերը եւ հետեւապես ինքը կռվել է միշտ հայերի դեմ, քանզի չի ուզում իրականանա Երեմիայի մարգարեությունը։ Դրա համար ենք մենք միշտ այսպես ասած կոտորվել թուրքերի կողմից, իսլամիստների կողմից, արաբական խալիֆայությունը եւ այլն, մենք արդեն գիտենք, որ միայն թուրքերը չեն եղել դա, այլ իսլամիստներն են եղել։ Իմիջիայլոց իսլամիստները կռվել են նաեւ Արցախի պատերազմում հայերի դեմ եւ ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ որ նայոնիկներ որպես վարձված են եղել ուրեմն Ադրբեջանի կողմից։ Մենք գիտենք, որ նրանք միշտ կռվել են հայերի դեմ, իսկ այստեղ ասում է Երեմիայի մեջ, որ հայերը պիտի իրենց շանսատակ անեն եւ նրանց վերջը գալու է, եւ դրա մեջ նրանց միավորվելու է մարերի թագավորը, իսկ մարերի թագավորը մենք գիտենք, որ դա ուրեմն Պարսկաստանն է։ Հիմա Պարսկաստանը ինչ է անելու։ Պարսկաստանը նրանց վրա ոչ թե Աստծո ժողովրդին Աստված օգտագործելու դրա համար, այսինքն ոչ թե մեզ քրիստոնյաներից, եւ ովքեր որ կապիտանի ներքո, այսինքն հայերի ղեկավարության ներքո կռվելու են այս ուրեմն ժողովուրդի այս իսլամիստների դեմ, մեզ միանալու են նաև այլ ժողովուրդ, քանի որ կապիտանը պետք է ունի նաև զորք, չէ, ինքը մենակ չի կռվում կապիտանը, ինքը ունի նաև զինվորներ, ուրեմն մենք քանի որ ղեկավարելու ենք այս process-ը, մեզ միանալու են շատ մարդիկ, որոնք ոնց որ ասենք օրինակ Հիտլերի, երբ որ Հիտլերն էր կռվում, Ֆրանսիան վեկալեց, բայց ֆրանսիացիք բոլորը փախնում էին որպես պարտիզաններ, գնում էին եւ սովետի ուրեմն զորքերի մեջ կռվում էին Հիտլերի դեմ, չէ, այսպեսի արդեն փորձ կա։ Նույնն էլ լինելու են տարբեր ազգերից, միանալու են հայերին եւ հայերի ղեկավարության ներքո, ուրեմն կռվելու են այս իսլամիստների դեմ, բայց նրանք միակ չեն լինելու, այստեղ հստակ ասում է Երեմիա մարգարեության մեջ, որ նրանց միանալու է մարերի թագավորը, իսկ
Մարերի թագավորը դա Պարսկաստանն է։ Ինչ ասում այստեղ Երեմիա 51:11-ից մինչև 13-ի մեջ Մարերի թագավորի մասին ասում է. «Պատրաստեցեք աղեղները, լցրեք կապիճները, քանի որ Տերն արթնացրեց Մարերի թագավորի հոգին, քանի որ նա բարկությունը Բաբելոնի վրա է, պիտի ջնջի նրան, քանզի Տիրոջ վրեժխնդրությունն էլ դա, նրա տաճարի վրեժխնդրությունը։ Բաբելոնի պարիսպների վրա դրոշ կանգնեցրեք, պահապաններ կանգնեցրեք, արթնացրեք առաջապահների զորքեր պատրաստեցեք, քանզի Տերը ձեռնամուխ եղավ անելու այն, ինչ ասել է Բաբելոնի բնակիչների մասին, որոնք ապրում են հորդառատ ջրերի մոտ եւ նստում անթիվ գանձերի վրա»։ Այստեղ ուրեմն էլի նկարագրություն է տալիս ուրեմն մեկը քաղաքի մասին, որպես հարուստ քաղաք, ջրերի վրա նստած քաղաք եւ նրա բնակիչների դեմ ասում է ուրեմն գնալու է Մարերի թագավորը իր ողջ բարկությամբ, որովհետեւ ուրեմն նրանք չեն հնազանդվել Աստծուն եւ Աստծո բարկությունը իր սրբերի համար պիտի իջնի, ասում է այս ուրեմն քաղաքի վրա։ Հետաքրքիր այսպիսի բաներ կա գրված Երեմիա, լսի կարդացի։ Revelation-ի մասին ասեցի։ Հա, իմիջիայլոց Այզեա 13, 19, 20-ի մեջ էլ է մի բան ասում, որպես ապացույց, որ դա մեկա քաղաքն է, ոչ թե Հռոմը կամ Նյու Յորքը։ Հիմա ասեմ ինչ ասում։ Այզեա 13, Եսայի, այսինքն Եսայի 13, 19-ից 20-ը, մի րոպե գտնեմ։ Հա, տեսեք ինչ ասում Բաբելոնի մասին, ասում է. «Եվ Բաբելոնը, որ Քաղկեդացի թագավորից փառապանց է կոչվում, պիտի դառնա այնպես, ինչպես Սոդոմն ու Գոմորը, որոնց Աստված կործանեց։ Այնտեղ հավիտյանս հավիտենից բնակվող չպիտի լինի, բազմաթիվ ցեղեր այլևս այնտեղ մուտք չպիտի գործեն։ Արաբացիները, նորից արաբացիները, տեսեք Բաբելոն արաբացի իրար հետ են խոսում, չի խոսում Հռոմի մասին, չի խոսում Մոսկվայի կամ Ամերիկայի որևէ քաղաքի մասին, այլ խոսում արաբացիների մասին նորից, ուրեմն Եսայի մարգարեության մեջ, ասում է արաբացիները այլևս այնտեղով չպիտի անցնեն, հովիվներն այնտեղ այլևս հանգիստ չպիտի առնեն»։ Այսինքն լրիվ անմարդաբնակ տեղ է դառնալու այս ամեն ինչից հետո, երբ որ Աստծո ձեռքը կպնի նրան, ինչպես Սոդոմն ու Գոմորը։ Եվ ինչ է այստեղ հայկական եւ ամերիկյան աստվածաշնչի մեջ էլի տարբերություն կա, ասում այստեղ որ արաբացիները այլևս այնտեղով չպետք է անցնեն, բայց ամերիկյան աստվածաշնչի մեջ ասում է արաբացիները այլևս այնտեղ իրենց վրանները չպետք է խփեն։ Ուրեմն այստեղ մի հատ ծայլ է հետաքրքիր, որովհետեւ որ երկիրն է, որտեղ եք տեսել, որ իտալացին կամ ամերիկացին կամ ռուսը ապրի վրանի տակ։ Վրանի տակ ապրում են արաբական երկրներում շատ, ասենք, հետամնաց գյուղերում, ինչպես նաև Պակիստանում, ռեսերճարի կտեսնեք, այնտեղ մարդիկ մինչև հիմա էլ շատերը ապրում են վրանների տակ։ Ուրեմն սա էլ մեկ այլ ապացույց, որ խոսքը այստեղ գրում է ոչ թե Հռոմի մասին, այլ հենց մեկա քաղաքի մասին եւ Արաբստանի մասին, իսլամիստների մասին է այստեղ խոսքը գնում։ Եվ հիմա կմտածեք, բայց ոնց Իրանը կխփի մեկ այն, ինչ ունեն իրար հետ, որ չեն կիսել, երկուսն էլ իսլամիստներ են, չէ՞։ Այո, Իրանը շիատ մազլիմներ են, շիատ մուսուլմաններ են, իսկ բանը Սաուդ Արաբիան սյունի մուսուլմաններ են, իրանք իրար չեն սիրում ու իրար հետ միշտ կռվում են, իրանք իրար ավելի շատ են սպանում, քան երևի թե քրիստոնյաները։ Տարիներ, դարերով իրանք այդպես իրար կոտորել են։ Շիատ մազլիմները մտածում են, որ իրանք մարգարեն դեռ չի եկել, իսկ սյունի մազլիմները ասում են, որ իրանք մարգարեն եկել է, ուղղակի Մուհամեդն է, ու իրանք կռիվը դրա մեջ է։ Իմիջիայլոց ասեմ, Պարսկաստանը վերջերս միտեղ կարդացի, չեմ հիշում, որ ձեզ համար դնեմ դուք եք կարդաք, բանը Պարսկաստանը հայտարարեց, որ իրանք արդեն գիտեն իրանք մարգարեի տեղը, բայց դեռ չեն բացահայտում նրա անունը, այսինքն այսօր հայտարարում են արդեն, որ իրանք մարգարեն եկել է եւ դա դուր չի գալու սյունի մասլիմներին, նրանք երևի խնդիրներ են առաջացնելու Իրանի հետ, դե Իրանն էլ մի քիչ ինքը համառ, այսպես ասած, երկիր է, պետք է երևի ինչ-որ մի հատ այնց crazy մի բան անի, գժական այդպես մի հատ խոդ անելու, երևի տանելու հատ այնց բոմբ գցի իրանք այդ մեկը քաղաքի վրա, նրանք էլ կատաղելու են, գնան Իրանին վերացնեն, սպանեն, մի խոսքով կռիվ սկսվելու եւ այլն։ Բայց որ մեկան դրա Իրանի ձեռքով բանանելու, դա Աստվածաշունչն է ասում ու Աստվածաշունչը ասում է մարգարեությունների մեջ, որ Մարերի թագավորն է, որ գնալու է, ուրեմն դա անելու է Պարսկաստան, այսինքն։ Եվ այստեղ մի շատ հետաքրքիր բան էլ կա, մոռացա ինչ պետք է ասեի։ Հա, Իրանը Մեկայի դեմ
արդեն մի հատ այտենց քայլ արել է 1987 թվականին հուլիսի 31-ին այդ հաջի ժամանակ որ բոլոր մուսուլմանները հավաքվում են բան ուրեմն ապստամբություն է սկսում շիա մուսլիմների կողմից մուսուլմանների կողմից որ հարձակվում են սուննիների վրա եւ այնտեղ իրար ծեծկրտուկ ջարդու բանա լինում 400 հոգի մահանում են եւ հազարավորները ուրեմն վիրավորվում են այսպեսով այս կռիվը իրանց մեջ կա այս կռիվը գնում է ու այս կռիվը բանա հասնելու է իր գագաթնակետին որի մասին խոսում է Աստվածաշունչը եւ նա պիտի այնքան անմարդակ բնակ լինի այնպես պիտի կործանվի որ նրա վրա այլևս ոչ մեկ էլ չպետք է ապրի ինչպես Սոդոմի եւ Գոմորի վրա Աստծո ձեռքը այդպես պիտի իջնի նրանց վրա 666 հոգի են նայում հետաքրքիր թիվա ուրեմն ահա դառա 667 հետո դառա 662 Փառք Աստծուն հիմա էլ ինչ եւ Գազանի մասին հա Մատթեոս իմիջիալոց 24-26-ի մեջ էլ ասում է եթե ասում է ձեզ անապատից ասեն բանը մեսիան եկել է փրկիչը եկել է մի գնացեք անապատ այսինքն այստեղ նույնպես խոսում է որ կանչը անապատից պիտի լինի եւ Աստվածաշունչը ասում է որ պիտի գա սուտ վկան մենք դրա մասին ենք արդեն խոսացել նախորդ գլուխների մեջ որ պիտի գա ու ասի մեծ գործեր անի մեծ հրաշքներ անի եւ պիտի ցույց տա իսկական փրկիչի տեղը եւ այդ փրկիչը պիտի լինի հենց անտիքրիստը որը պիտի գա նստի Երուսաղեմ երրորդ տաճարը որ արդեն կառուցվում է այսինքն չի կառուցվում արդեն process-ի մեջ է կառուցվելու եւ բանակցություններ ա գնում որպեսզի կառուցվի այդ ուրեմն Երուսաղեմ տաճարը իմիջիայլոց մի հատ հետաքրքիր փաստել կասեմ այդ բանակցությունները որ գնում է մուսուլմանների եւ բանի իսրայելցիների հрьяաների միջև որ կառուցվի Երուսաղեմ քաղաքը Թուրքիան առաջարկել է իր միջնորդությունը խաղաղություն հաստատելու նրանց մեջ եւ նրան դա հաջողվելու է Աստվածաշունչը ասում է որ նրան բոլորը մտածելու են որպես խաղաղություն հաստատող բարի եւ այլն անտիքրիստի մասին է խոսքը բայց ինքը գալու է ու բոլորին է ոչնչացնելու նույնիսկ այն մարդկանց ովքեր իրան վստահել են ու այսպեսի հետաքրքիր զարգացումներ են սպասում ապագայում որ պիտի կարդանք իսկ ինչ ասում Դանիել 8:5-ից 7-ի մեջ մի հատ սա էլ կարդանք որտեղ պատմությունն է գալի ապացուցելու Աստվածաշնչյան ճշմարտությունը եւ ցույց է տալի հստակ որտեղից է գալիս Գազանը մի հատ դրա մասին էլ խոսանք հա շատ կարճ ուրեմն Դանիել 8:5-ի 7-ի մեջ ասում է մի րոպե Ես հետևում եմ ու մտածում եմ եւ ահա ինչ որ քոչ, այսինքն այց, գալիս էր արևմուտքից երկրի վրայով եւ գետնին չեր դիպչում քոչը, ուներ մի եղջյուր իր աչքերի միջև, այսինքն աչքերի արանքում մի հատ մեծ եղջյուր ուներ։ Եվ հասավ եղջյուրավոր խոյին, խոյն էլ լա Պարսկաստանն է, որին ես տեսնում էի ու բաղի դիմաց, սա էլ հստակ տեղն է ցույց տալի որտեղ է այս խոյը, հա, որ Պարսկաստանում է։ Եվ հարձակվեց նրա վրա իր ամբողջ ուժով, ես տեսա նրան, որ հասավ միջև խոյը, նա կատաղի հարվածեց խոյին եւ խորտակեց նրա երկու եղջյուրները, իսկ խոյը ուժ չուներ նրան դիմագրավելու։ Խոյը քոչին գետին գցեց, քոչը խոյին գետին գցեց, ոտքի կոխան նրան արեց եւ չկար մեկը, որ խոյին ազատեր քոչից։ Ուրեմն հետաքրքիր եկավ ասում է, այս այծը կործանեց խոյին։ Մենք գիտենք, որ խոյը դարե թագավորությունն է, դարե Պարսկաստանի թագավորությունն ա եղել դարե թագավորի օրոք եւ Քոչը դա Ալեքսանդր Մակեդոնացու ուրեմն կառավարությունն էր, որը կատաղի կերպով եկավ, հարձակվեց, գրավեց, վերջացրեց եւ այլն։ Եվ ինչ ասում, ինչ եղավ հետո այծի հետ, ասում է քոչը մեծապես հզորացավ եւ հզորանալիս խորտակեց նաեւ մեծ եղջյուրը, որի տակից 4 եղջյուրներ դուրս եկան, ուղղված էին տարբեր կողմեր այդ եղջյուրները, եւ դրանցից մեկը ելավ մի հզոր եղջյուր, առավել հզորացավ դեպի հյուսիս ուժ ստացավ, բարձրացավ միջև երկնքի զորությունը եւ երկնքի զորությունն աստղերի մի մասը նետեց երկրի վրա եւ կողոտեց դրանք այնքան ժամանակ, միջև որ զորավարը փրկի գերությունից նրանցով զոհաբերությունները խանգարվեցին եւ այդպես եղավ որ բոլորը դրան հաջողվեց եւ սրբությունները խաթարվեց ինչ աստեղ ուզում ասի ասում է որ Դանիելը ես միջև կարդացի միջև 12-ը ժողովուրդ ջան մի քիչ ավել կարդացի ասում է այդ այծը հետո ասում է իր այդ կոտոշը ընկավ դա եղավ Ալեքսանդր Մակեդոնացու մահով երբ որ նրա կայսրությունը 4 մասի բաժանվեց արևելք արևմուտք հյուսիս հարավ այսինքն տարբեր ուղղություններ են այդ կոտոշները ուղղված մենք պատմությունը նույնպես գալիս է սա ապացուցելու որ դա կատարվեց եւ ասում է նրա կոտոշից ասում է մեկը դրանցից հզորացավ եւ նրանից դուրս եկավ այդ ուրեմն Գազանը Հիմա հասկանանք թե ու ասում է հյուսիսից հյուսիսում գտնվում է այդ
Ալեքսանդր Մակեդոնիացի կայսրության հյուսիսում գտնվել են Թուրքիան, Սիրիան, Իրանը եւ Իրաքը։ Ուրեմն մենք անտիքրիստին այն տեղներից պետք է մանկանք։ Հետաքրքիր զուգադիպություն կա այստեղ, որ նրան անվանում է բանը եղջյուր, հա, փոքրիկ եղջյուր, իսկ Իստանբուլը այսօր Իստանբուլ բառը թարգմանվում է որպես ոսկե եղջյուր եւ նրա ուրեմն քարտեզը, որ ես նորմպես հանել եմ, ունի ուրեմն այս տեսակ կոտորշի ուրեմն ձև։ Եթե տեսնում եք, ուշադիր նայեք, եւ նրա անունն էլ հենց կոչվում է ուրեմն ոսկե եղջյուր։ Ուրեմն, սա էլ սրա մասին։ Իմիջիալոց հայտնություն 2:13-ում ես հայտնությունը սկզբից չկարդացի, ինչպես գիտեք, եկեղեցիների մասին պատգամները ես թողեցի, վերջում դրա մասին խոսամ, որտեղ եկեղեցիները այսօր այդ օրի են եւ կան եկեղեցիներ, որոնց մասին որ գրված է այսօր այդ օրի են արդեն այդ եկեղեցիները, բայց այստեղ մի հետաքրքիր ուրեմն բան կա, հայտնություն 2-ի մեջ ասում է ուրեմն սատանայի տեղը ինքը ասում է որտեղից պիտի գա, ուրեմն այս անտիքրիստը։ Եվ ինչ ասում։ Հայտնություն 2:12-ի գլխի մեջ գրված է. գրիր նաև Պերգամոն եկեղեցուն հրեշտակի։ Պերգամոնը Թուրքիայում է, ասեմ իմանաք, այսպես է ասում նա, ով սրած երկսայր սուր ուներ։ Տեսա քո գործերը եւ գիտեմ քո որ բնակվում ես այնտեղ, ուր սատանայի աթոռն է, բայց պահում ես իմ անունը եւ չուրացար իմ հավատը այն օրը, որ Անտիպաս աննով իմ վկան հավատարիմ եղավ։ Սա կարող է նաև վերաբերվի հայերին, որտեղ հայերն են ապրել Թուրքիայում եւ պահել են իրենց հավատքը, քրիստոնեական հավատքը, հավատարիմ են մնացել։ Այստեղ ասում է, եւ տեսա, որ դու հավատարիմ ես մնացել իմ անվանը եւ չուրացար ինձ։ Ուրեմն ասում է, եւ որովհետեւ վկա էր իմ հավատարիմը սպանվեց ձեր մեջ, այնպես եւ այնտեղ, որտեղ սատանան է բնակվում։ Այսինքն այստեղ հստակորեն ասում է, որ սատանան բնակվում է ուրեմն Թուրքիայում։ Հայտնությունն է դրա մասին ասում։ Այսինքն անտիքրիստին պետք է մանգանք Ալեքսանդր Մակեդոնացու 4 մասերից բաժանված մասնիկներից մեկից, եւ այդ մեկը, որ գտնվում է հյուսիսում, որի մեջ գտնվում է Թուրքիան, Սիրիան, Իրաքը եւ Իրանը, եւ եթե լավ ուսումնասիրենք Աստվածաշունչը, հստակորեն ցույց է տալիս, որ նա դուրս է գալու Թուրքիայից։ Եվ պատահական չի այսօր, որ Թուրքիան ուզում է ստեղծի իսլամիստական խալիֆայությունը, ետ բերի օտոմական կայսրությունը, No Ottoman Empire-ն է ուզում ստեղծի, Neo Ottoman Empire, հենց այդպես անգլերենով կոչվում, եւ նա արդեն այսօր դիվանագիտորեն առաջ է տանում այդ թեզը, եւ շատ երկրներ կան, որոնք իրանք միավորվելու են, իրան դա հաջողվելու է անել, եւ Թուրքիան նաեւ ուզում այսօր միջնորդ հանդիսանա Իսրայելի եւ ուրեմն մուսուլմանների միջեւ կառուցել համար Երուսաղեմի տաճարը, որ նրան նույնպես հաջողվելու է, եւ մի խոսքով նրա ուրեմն հեղինակությունը բարձրանալու է, բայց դրանց առաջ լինելու են շատ բաներ, որ հայերի համար հետաքրքիր են լինելու, քանի որ մենք գիտենք, որ Երեմիայի մեջ ասում է, որ հայերը պետք է Ասքանազը, Մինիի եւ Արարատյան թագավորությունը միասին պայքարեն, այսինքն այստեղ խոսում է ամբողջական Հայաստանի մասին։ Ես կարծում եմ, ես տենց եմ հասկանում, որ միջև այս ամեն ինչը լինելը Հայաստանի տարածքները ամբողջանալու են եւ ամբողջանալու են ոչ պատերազմի միջոցով, այլ Աստծո կամքով, իսկ Աստված այդ ամեն ինչը մեզ տալու է հենց այդպես։ Թե դա ինչպես է լինելու, ես չգիտեմ, բայց ես կարծում եմ, որ դա այդպես է լինելու։ Միջև այս Բաբելոնի կռվին պատրաստվելը, մենք պատրաստ ենք լինելու եւ տարածքով եւ զորությամբ եւ մի խոսքով այդ ամեն ինչով, որ կանալու ենք տանենք այդ պայքարը եւ հնարավոր է պայքարը ոչ միայն լինի զենքով, այլ նաեւ լինի Աստծո խոսքով, որ աշխարհի սփյուռքը, աշխարհում տարածված հայկական սփյուռքը, որը միակն ու եզակի է իր տեսակով, լինելու է այդ խոսքի տարածողը, եւ որ Գազանը զրկի ժողովրդին այս տեսակ վիդեոներից, ինտերնետից, փակի բոլոր ճանապարհները Աստծո խոսքը հասկանալու, վերացնի բոլոր աստվածաշնչերը, որպեսզի այն մարդիկ, ովքեր չեն ճանաչում, բայց փնտրում են Աստծուն, չգտնեն Աստծուն այլևս, այդ ժամանակներում Աստվածաշունչը պիտի փոխանցվի բերանացի, եւ բերանացի այն ժողովուրդը, որ այսօր ամենատարածվածն ամբողջ աշխարհում, այսինքն հայ ազգը կատարելու է այդ առաքելությունը, եւ իզուր չի, որ այսօր հայկական սփյուռքի նման սփյուռք չունի ոչ մի ժողովուրդ աշխարհում, ինքը եզակի է իր տեսակով եւ Աստվածաշունչը հենց նրան է կանչում, որպեսզի գնա Բաբելոնի դեմ, այսինքն այստեղ նաև հավատքի մասին է խոսքը, որ Աստծո խոսքը տարածի ի հեճուկս ուրեմն Բաբելոնի, որը տարածում է սուտ կրոնը, եւ նա լինելու է այդ քարոզիչները, հզոր քարոզիչները դուրս գալու հայ ազգից, հայկական հայ հավատքը մի հատ մեծ վերածնունդ է ապրելու, որպեսզի իրականացնի Երեմիայի մասին, մեր մասին գրված ուրեմն այս մարգարեությունը։ Ես այդպես եմ հասկանում Աստվածաշունչը եւ աղոթում եմ
հայ ազգի համար, որ նա փառավոր ձևով կատարվի իր ուսերին դրված այս մեծ առաքելությունը, եւ իմիջիալս մի բան էլ պատմեմ ձեզ, պատահական չի հայկական ցեղասպանությունը, Պերգամոսի մասին որ խոսվեց, ուրեմն ես գտել եմ այդ սատանայի գահը, եթե դուք եք Google անեք, դուք եք գտնեք, իրոք այդպիսի գահ է եղել Եվ իրոք այդպիսի վկա է եղել Անտիպաս անունով, որը հենց այդ գահի մոտը սպանվել է։ Իմիջիայլոց Աստվածաշունչը, երբ որ Հովանեսը գրել է դրա մասին, Անտիպասը դեռ ուրեմն չի եղել ծնված։ Նա դրանից մարգարեությունից հետո է ծնվել, երբ որ թվականները պատմությունը ես ուսումնասիրել եմ, ասել եմ մի քանի անգամ, երբ որ դուք ուրեմն դնեք փաստերը, թվերը կտեսնեք, որ Անտիպասը այդ ժամանակ ծնված չի եղել, բայց Աստվածաշունչը արդեն ասում էր, որ Պերգամոսում որպես որտեղ կա սատանայի գահը, Անտիպասը պիտի ուրեմն սպանվի։ Անտիպասը սպանվել է ցուլի մեջ, մենք հասկացանք ցուլը ինչ Աստված է, հա բուլն է, այդ որ կոտոշների մեջ ուներ այդ աստղը։ Տեսնում եք, սա իրար հետ ոնց է կապված էս ամենը։ Ուրեմն սատանայի գահի կողք է ցուլն է եղել, որը մեջ դատարկ է եղել եւ որտեղ քրիստոնյաներին սպանել են։ Ինչպես են սպանել, նրանց լեզուն կտրել են, որպեսզի նրանք չկարողանան խոսել։ Եվ նրանց գցել են այդ ձեռքերը ոտքերը կապել են եւ գցել են այդ ցուլի մեջ եւ ցուլի տակը կրակ են վառել, որը այսպես ասած կենթանի այդ մարդուն ժարի տար է, հա, ոչ թե այրել, այլ ժարի տար է այդ ցուլի մեջ։ Եվ հետաքրքիր բաներ, ես շատ եմ կարդացել դրա մասին, ուսումնասիրություններ եմ արել, մի խոսքով շատ սարսափելի բաներ են արել, քրիստոնյաներին այդտեղ սպանել են եւ Անտիպասին հենց այդպես են սպանել, Անտիպասը քարոզիչ է եղել, Քրիստոսի մասին է քարոզել եւ նրան այդպես սպանել են հենց այդ գահի կողքը։ Հետաքրքիր է գահի ընթացքը։ Ուրեմն այս գահը հայտնաբերվել է 1901 թվականին Պորգամոս քաղաքի մոտ եւ դրվել է ուրեմն ցուցադրման։ 1915 թվականին եղել է հայոց ցեղասպանությունը։ Հետո առաջին պատերազմից առաջ 1937 թվականին այս գահը տեղափոխվում է Գերմանիա եւ դրվում է ցուցադրություն որպես թանգարանում։ 1939 թվականից սկսվում է հրեաների կոտորածը։ Հետո ժամանակի ընթացքում այս գահը ուրեմն փակում են, ցույց չեն տալիս, գերմանական այդ թանգարանում չի ցուցադրվում այլևս վերանորոգման համար եւ նա ցուցահանդեսի դրվել է նորից 2000 որ թվականներ կարծեմ 2010 թվականին, թե որ այդ վախտերը, մի խոսքով վերջերս, հա, մի քանի տարի առաջ նորից բացվել է ցուցահանդեսը, նորից դրվել է եւ դրան հաջորդել է Սիրիայի պատերազմը եւ ISIS-ի իսլամիստների գլուխ բարձրացնելը այդ տարածքում, մենք տեսանք ականատեսանքյա ինչեր են լինում եւ ինչեր դեռ պիտի լինեն այդ տարածքում, քանի որ Աստվածաշունչը դրա մասին հստակորեն ասում է։ Իսկ ես ձեզ ասում եմ, մի բան եմ ասում, մի վախեցեք, երբեք մի վախեցեք։ Այն մարդը, որ քայլում է Աստծո այդ ձեռքի տված, վախենալու ոչինչ չունի։ Քանի որ այն մարդը, որ իրոք հավատք ունի Աստծո նկատմամբ, նա հավատում է, որ ֆիզիկական աշխարհով չի սահմանափակվում իր կյանքը, եւ իր կյանքը իմաստը ֆիզիկական աշխարհի մեջ չէ, այլ հոգևոր։ Եվ մենք այստեղ ընդամենը այս կոտրված աշխարհում ընդամենը կոտրված մարմինների մեջ կոտրված մարդիկ ենք, եւ մեր ճակատագիրը այդպեսին չի եղել ի սկզբանե, եւ դա վերականգնվել է Հիսուս Քրիստոսի հարությամբ եւ խաչելությամբ, եւ մենք ունենք այդ հնարավորությունը ձեռք բերելու այն նախնական օրհնությունը, որ մեզ տրված է եղել, եթե ճանաչենք Աստծուն, եթե քայլենք նրա հետ ձեռքի տված եւ չվախենանք, քանի որ վախի ոգին Աստծուց չէ։ Աստվածաշնչի մեջ անընդհատ Աստվածաշունչը նշում է մի վախեցեք։ Այնտեղ ես գրել էի 70 անգամ, ինձ ուղղել էին 366 անգամ, այո, 366 անգամ նշվում է մի վախեցեք Աստվածաշնչի մեջ, որտեղ Աստված ասում է ես ձեզ հետ եմ, ես ձեզ մենակ չեմ թողնի, ես գալիս եմ ձեր առջևից։ Եվ իրոք նա եղավ ուրեմն այդ առաջինը Անդրանիկը, որ հարություն առավ, հաղթեց դժոխքին, վերցրեց դժոխքի եւ մահվան բալանիները եւ ինքը արդեն իշխանություն ունի մահվան եւ դժոխքի վրա։ Այնպես որ նրա ձեռքը բռնողը կործանման ենթակա չէ, պարզապես բռնեք Հիսուս Քրիստոսի ձեռքը։ Իսկ ինչպես պիտի բռնեք Հիսուս Քրիստոսի ձեռքը։ Այսօր շատ եկեղեցիներում ասվում է, նաև մեր առաքելական եկեղեցում, դուք մեղավոր եք, մեղքերին թողություն խնդրեք, քանի դուք չեք կատարելապցել, քանի դուք չեք մաքրվել, դուք Աստծո արքայությանը ուրեմն չեք արժանանա։ Իսկ ես ձեզ ասում եմ, որ մարդ երբեք չի կարող կատարյալ դառնալ։ Մենք ամեն օր մեղք ենք գործում, ամեն Աստծո օր։ Ես էլ, դուք էլ
ձեր հարևաններն էլ, ձեր բարեկամներն էլ, քահանաներն էլ, կաթողիկոսն էլ, բոլորը չկա կատարյալ մարդ, չկա ու չի եղել ու չի լինելու, չկա այդպիսի մարդ։ Մենք բոլորս մեղավոր ենք, ամեն օր մեղք ենք գործում եւ հետեւապես ամեն օր ունենք Աստծո կարիքը։ Իսկ ինչպես կարող ենք այդ կարիքը լրացնել, գիտեք դրա մասին մի հատ Հակոբոսի մեջ մի հատ հետաքրքիր բան ասում, ես ուզում ձեր համար կարդամ, մի րոպե։ Հակոբոս 1:22-ը, մի րոպե գտնեմ էլի։ Հեսա, Հակոբոս Հա, ասում է 1:22-ից 24-ը։ Խոսք կատարողներ եղեք եւ ոչ թե միայն այն լսողներ, որ համարեցեք դուք ձեզ։ Այսինքն խոսքը ոչ միայն լսեք, այլ նաեւ կատարեք։ Քանի որ եթե մեկը միայն լսող լինի խոսքը եւ ոչ կատարող, նա նման է մի մարդու, որը ակնապիշ դիտում է հայելու մեջ իր բնական դեմքը, նայելով տեսնում է ինքն իրեն, անցնում գնում է եւ անմիջապես մոռանում է, թե ինչպիսին էր ինքը, իսկ ով որ աչքերը հառած նայում է ազատության կատարյալ օրենքին եւ դրա մեջ է հարատեվում, նա լսում է, չի մոռանում, այլ այն կատարում է, այսպիսի մեկը իր արածի մեջ երանություն կգտնի։ Այսինքն միայն մի լսեք խոսքը, այլ նաև կատարեք խոսքը։ Իսկ ինչ է նշանակում կատարել խոսքը։ Եկեղեցում ասում են պահեք բոլոր պատվիրանները։ Իսկ ես ձեզ ասում եմ, որ դա չէ միայն։ Կատարել խոսքը նշանակում է կատարել Աստծո ուրեմն պահանջները, հա։ Իսկ ինչն էր Աստծո պահանջը, գնացեք եւ քարոզեցեք Աստվածաշունչը, պատմեք իմ մասին այն մարդկանց, ովքեր չգիտեն, պատմեք, բուժեք, աղոթեք նրանց համար եւ այն 9 պարգևների մասին է խոսքը, որ Սուրբ Հոգին կարող է տալ մարդուն, եթե մարդը միայն բաց լինի այն ընդունելու։ Իսկ եկեղեցում ասում են, որ գիտեք, դա միայն տրված է, ով որ Գարեգին բն իր ձեռքը դնում այդ մարդու վրա, միայն նա կարա այդպիսի բաներ անի, այդ Սուրբ Հոգու պարգևները միայն այդ մարդկանց են տվել։ Իսկ Աստվածաշունչը այդպես չի ասում։ Աստվածաշունչը ասում է, ով որ ինձ հավատում եւ հետեւում է ինձ, նրան կտրվի Սուրբ Հոգու 9 պարգևները կամ նրանցից ինչ որ մեկը, որի ինչի համար որ կանչի Աստված իր առաքելության մեջ։ Ես հավատում եմ սրան, որտեղ ես հավատում եմ Աստվածաշնչին, ես հավատում եմ ինչ որ Աստված ասում, ոչ թե ինչ որ մարդիկ են ասում, նույնիսկ եթե այդ մարդիկ եկեղեցու քահանաներ են ու Աստվածաշնչի խոսքերը ճիշտ չեն մեկնաբանում, ես հավատում եմ, որ ցանկացած մարդ, ով որ խոսքը լսում եւ կատարում է, ով ուրիշի համար աղոթում է, Աստծո խոսքը քարոզում է, նայա լինելու այդ մարդը, որ Հակոբոսի ասած ոչ թե միայն խոսքը լսում է, այլ նաեւ կատարում է։ Եղեք խոսքը կատարողներ, սիրելիներս, եւ ոչ միայն պարզապես լսողներ։ Ես էլ ձեր նման մեղավոր մարդ եմ, այնտեղ մեկը ինձ ասում էր դու մեծամտանում ես, դու հիշի են Փարիսեցու եւ բանի աղոթքը, որ ինչպես էր Փարիսեցին իրան գովում, իսկ մեղավորը գլուխը կախել էր։ Ասեմ դեզի, որ երբեք ինչ չեմ գովացել, բացարձակ, իմ վիդեոների մեջ ես միշտ ասել եմ, ես ձեր պես մեղավոր եմ, ձեզանից որևիցե բանով բարձր չեմ, ոչ էլ ցածր եմ։ Մենք բոլորս նույն ձևի, նույն մակարդակի վրա մեղավոր ենք Աստծո առաջ։ Աստծո առաջ ինչ տարբերություն, ինչ մեղք ես գործում, մեղքը պիղծ է Աստծո համար եւ հետաբար բոլոր մեղավորները նրա համար հավասար են։ Ես օրինակ քահանաների պես չեմ ասում, որ ես գիտեք, ես sense օծված մարդ եմ, ես sense պետքա ձեռքս համբյուրեք, պետքա իմ առաջ խոնարհվեք եւ այլն եւ այլն։ Եվ բացարձակ ես ձեր նման մարդ եմ, որ կարդում եմ Աստվածաշունչ, հասկանում եմ խոսքը եւ կատարում եմ խոսքը։ Ոչ միայն լսում եմ, այլ կատարում եմ։ Ես նաեւ Աստծո խոսքը ձեզ ներկայացնում եմ, որպեսզի դուք լսեք։ Դուք էլ եղեք այդպես։ Թեկուզ ձեր քարոզը թող լինի մի հոգու, թող լինի ձեր երեխային, ձեր ծնողին, ձեր եղբորը, ձեր ընկերոջ, կարևոր չէ։ Կարևորը որ այս սոված աշխարհում, այս հոգեվոր սովի դարում դուք եղեք այդ հոգեվոր սնունդը նրանց հասցնողը։ Դուք ասեք, որ Աստված եկել եւ կանգնել է, եւ ես էլ ձեզ եմ ասում, Աստված եկել եւ կանգնել է ձեր դրան առաջ, դուռը թակում է եւ ասում է. կբացես դուռը իմ առաջ, ես ուզում եմ գամ քեզ մոտ։ Նա Աստված կարող է ձեզ այդ հարաբերություն ստեղծել, եթե դուք միայն պատրաստ լինեք այդ դուռը բացեք եւ ընդունեք նրան ձեր սրտում, ձեր հոգում եւ փոխեք ձեր ճանապարհները։ Այդ ամեն ինչը գալիս է ուրեմն Աստծո իմաստությունից։ Երբ որ դուք սկսում եք հավատալ Աստծուն, դուք արդեն փոխվում եք, ներքուստ փոխվում եք եւ արտաքին աշխարհը դա կզգա եւ դա կզգա ու կասի, որ ձեզ փոփոխությունները ձեր կյանքում լինում են։ Ոնց որ ինքնա ինձ են ասում,
Ասում են ժամանակին Քրիստիկը կարգին աղջիկ էր, լավ վիդեոներ անում, հիմա ինչ վիդեոներ անում էլ, այսինքն կարգինը այնա, որ ասենք մեկին քննադատում ես, մեկին հանում ես, փռում ես բանին, պարանին չորանում է, դա կարգինն է, էլի աշխարհիկ մարդկանց աչքերի մեջ, իսկ երբ որ հոգևոր ես խոսում, իրանց համար կարգին չի։ Սակայն այդ փոփոխությունը բնականաբար նաև անհավատ ու աշխարհիկ մարդիկ են տեսնում, երբ որ իրանք քո մեջ այդ փոփոխությունը տեսնում են։ Ու ես ձեր նման մարդ եմ, ես է կարամ մեղք գործեմ, ես է կարամ ընկնեմ վախերի մեջ, հիասթափվեմ եւ ասենք 2 օր առաջ այդ օրից մեկն էր, որ ես ահավոր հիասթափված եմ ամեն ինչից, քանի որ ես ձեր նման ֆինանսական դժվարությունների միջով եմ անցնում, կորուստներ եմ ունենում, շատ մեծ կորուստներ, նույնիսկ այնց մեծ կորուստներ, որ դուք նույնիսկ չեք պատկերացնում ձեր այդ խնդիրների մեջ։ Եվ ես իրոք հուսահատվել էի։ Եվ այստեղ ես մի բան եմ հասկանում, որ խոսքը պետք է անընդհատ ձեր աչքի առաջ լինի։ Եվ երբ որ հասնում եք հուսահատության այդ պահերին, պարզապես վերցրեք Աստվածաշունչը եւ կարդացեք այն բոլոր խոստումները, որ Աստված տալիս է իր որդիներին, իր զավակներին եւ հաստատվեք այդ խոսքի մեջ։ Ձեր աչքի առաջ ունեցեք դա որպես հայելու մեջ, որ միշտ իմանաք, որ նա ձեզ հետ է, ձեր ձեռքը երբեք չի թողել եւ ձեզ մենակի երբեք չի թողնելու։ Եվ երբ այսօր ունեմ այդպեսի մի հատ օրագիր, երբ որ գրում եմ ես ինչի համար եմ գոհ Աստծուց, ամեն օր ես գրում եմ դա եւ ձեզ էլ եմ խորհուրդ տալի, ամեն օր շնորհակալ եղեք ու գրեք դա ձեզ մոտ, եւ ես այդ հիասթափության օրին պարզապես գնում եւ կարդում եմ, թե այս ամիս ինչերի համար եմ ես շնորհակալ եղել եւ հավատացեք այնքան գեղեցիկ պահեր եմ ես կարդում, որ յամա շնորհակալ եմ եղել եւ ես հասկանում եմ, որ այն խնդիրները, որ կան իմ առաջ այսօր, ոչինչ են այն բոլոր նվերների համար, որ Աստված ինձ տվել է հենց այս ամիս, այս տարի, 10 տարվա ընթացքում իմ կյանքի ամբողջ ընթացքում, այն ինչ որ նա ինձ տվել է, պարզապես անհամեմատելի է այն խնդիրների մեջ, այն խնդիրների հետ, որ ես այսօր ունեմ։ Եվ Աստված ասում է, այն ինչ որ ձեր մեջ է, ավելի հզոր է, քան այն, ինչ որ աշխարհում է։ Իսկ ով է աշխարհում, Սատանան, իսկ ով է ձեզ մեջ, Հիսուս Քրիստոսը եւ Սուրբ Հոգին։ Մի հատ է Սաղմոս ձեր համար կարդամ, որպեսզի դուք հասկանաք, այս ամեն ինչը պիտի կատարվի ու կատարվում է։ Արագի մեջ կարդամ, որ հեռախոսս նստում է, կարողա չհասցնեմ կարդամ, ինչքան հասցնեմ, այդքան կարդամ, հա։ Ասում է Դավթի Սաղմոսների մեջ 93-ի մեջ, համար 8-ը, ինչ է ասում։ Ուշքի եկեք, ժողովրդի անզգամներ ու անմիտներ, միջև երբ պիտի չմբռնեք, միթե ականջ ստեղծողը ինքը չի լսի, կամ աչք ստեղծողը ինքը չի տեսնի, ազգերին խրատողն ու մարդուն գիտություն ուսուցանողը միթե չի հանդիմանի։ Տերը գիտե մարդկանց խորհուրդները, որոնք ունայն են, երանի այն մարդուն, որին խրատում ես դու, Տեր, եւ օրենքներդ նրան սովորեցնում։ Դու նրան հանդարտեցնում ես չար օրերին, միջև որ մեղավորի համար խորը փոս փորվի։ Տերը չի մերժի իր ժողովրդին եւ իր ժառանգությունը չի անտեսի, միջև որ դատաստանի արդար դառնա, բոլոր նրանք, որ սրտով ուղիղ են, ընդունեն այն։ Ով ինձ հետ պիտի ելնի չարամիտների դեմ, եւ կամ ով ինձ հետ պիտի միաբանվի ընդդեմ նրանց, ովքեր անօրենություն են գործում։ Եթե Տերը ինձ չաջակցեր, մի փոքր եւս եւ հոգիս կբնակվեր դժոխքում, երբ ասում էի, թե ահա ոտքերս սասանվեցին քո ողորմությամբ Տեր, օգնում ես ինձ։ Սիրտս ցավերի բազմանալու ժամանակ, այսինքն ստրեսների, anxiety-ների ժամանակ, քո մխիթարությունը հրճվացնում է իմ հոգին։ Դրա համար եմ ասում, մի վախեցեք, ոչ մի ստրեսի ժամանակ Աստծուն ապավինեցեք։ Թող չհավասարվի քո աթոռն աններունության, որ վնաս է պատճառում օրենքին, արդարի հոգին որսացին եւ անմեղի արյունն էին դատապարտում։ Տերը եղավ իմ ապավենը եւ հույսի օգնականը Աստվածը։ Տերը նրան պիտի հատուցի իր անօրենությունների համեմատ, իրենց չարության համեմատ պիտի կործանի նրանց Տեր Աստվածը մեր։ Այսինքն, ինչ որ կատարվում այսօր, պիտի կատարվի, որտեվ այն Աստվածը, որ ինքը հանդիմանում է վատ բաները, ոնց կարա լռի, ինքը պիտի հանդիմանի, որ մարդու խորհուրդներն է տալիս, այսինքն մարդու օրենքներն է տալիս այսօր հանցագործությունը պատժելու, ինքը ոնց կարա հանցագործություն, անօրենություն չպատժի, այն ինչ որ գրված է պիտի լինի եւ դրանից փախուս չկա։ Պարզապես պիտի իմանաք, որ դուք պատրաստ պիտի լինեք այդ օրվան։ Մի փոքրիկ պատմություն էլ պատմեմ, որ ինձ շատ է հուզել ու սրանով վերջացնեմ։ Մի հատ կին, ուրեմն մահվան մահճում է, պետքա մեռնի, կանչում է քարոզիչի, որ գա իր համար աղոթի, որ նաեւ պիտի կատարի իր թաղման արարողությունը։ Ուրեմն գալիս է այդ քահանան, աղոթում է ու ասում է, խնդրում եմ, երբ որ ես մեռնեմ, ինձ դագաղի մեջ իմ պատարակաղը ձեռքից դրած կթաղեք։ Քարոզիչին տարօրինակ է թվում դա եւ ասում է, ինչի համար, ինչ կապ ունի պատարակաղը քո մահվան հետ։ Ու ասում է, գիտես, երբ որ ես փոքր աղջիկ էի, այդ կինն է պատմում, որ տարեց կինը։
Իմ մամաս միշտ ասում էր, ուտելիքը դնելուց հետո միշտ ասում էր, պատարագաղդ պահի, հլը էլի կա, էլի ավելի լավ բաներ կա, որ պիտի գա, ավելի լավ բաները դեռ պիտի գան։ Ու ասում է, եւ հետո գալիս էր ուտեստ համար 2-ը, 3-ը եւ վերջում գալիս էր, ասում եմ, ամենասիրած տորթը կամ թխվածքաբլիթը եւ այլն, որ իմ ամենասիրած ուտելիքներ, ասում է, այս պատարագաղ իմ ձեռքը կթաղես, որպեսզի բոլորն իմանան, որ մահվանից հետո գալիս է ամենալավը եւ այդ ամենալավը հենց այդ ուրեմն բանն է, Աստծո թագավորությունն է։ Այս տեսիլքը ձեր մեջ պահեք եւ ուրախ եղեք, Աստծով ապրեք, Աստծուն փնտրեք, նրա խոսքը ամեն օր փնտրեք, ամեն օր նրան փնտրեք եւ ձեր դուռը բացեք նրա առաջ, որը եկել թակում է ու հարցնում. «Կընդունես ինձ»։ Այսքանը, սիրում եմ ձեզ, օրհնված լինեք, հաջողություն ձեզ։